Ողջույն բոլորին, Ռեֆորում 2026 աշխատարանի հարգելի մասնակիցներ, սկսում ենք մեր առաջին բանախոսությունը, ինչպես տեղյակ եք արդեն, առաջին բանախոսը Հանրապետություն կուսակցության նախագահ Արամ Սարգսյանն է, ու թեման էլ արդեն հստակ է, 2026 թվականի հունիսի 7-ին մենք ունենալու ենք պարլամենտական ընտրություններ, որը բավականին վճռորոշ ընտրություններ են լինելու, ինչպես ցույց են տալիս տենդենսները։ Պարոն Սարգսյան, առաջարկում եմ միանգամից սկսել որպես հարց եւ բացման խոսքի, ձեզ տալով, ինչ օրակարգով է Հանրապետություն կուսակցությունը գնում այս ընտրություններին եւ ինչով եք դուք տարբերվում մնացած այլ մասնակից ուժերից ու երիտասարդներին նաև ժողովուրդ, երբ հարցերը հնչեցնելուց լինեք, խնդրում եմ չմոռանալ ներկայանալ, ուսումնական հաստատություն, անուն ազգանուն ու շարժվենք առաջ։ Շնորհակալություն, պարոն Սարգսյան, հարթակը ձերն է։ Բարև ձեզ, նորից ներողություն ուշանալու համար։ Ընտրություններին մասնակցում ենք մի օրակարգով, որը մեր կարծիքով առաջարկում ենք միայն մենք առաջարկում ենք հաղթանակի հասնել առանց արյունի տարբերակի, առանց պատերազմի քաղաքակիրթ միջոցով, գիտելիքը օգտագործելով, Հայաստանի Հանրապետության տնտեսությունը հզորացնելով։ Մենք գտնում ենք, որ Հայաստանը կարող է 10 տարվա մեջ իր բյուջեն տասնապատկել։ Մեր համար որպես օրինակ է երկրորդ համաշխարհային պատերազմից հետո նվաստացուցիչ պարտության մեջ հայտնված Գերմանիայի եւ Ճապոնիայի օրինակները, որոնցից մեկի մայրաքաղաքը բաժանված էր 4 մասի, մասնավորապես Բերլինը, իսկ Ճապոնիայում աշխարհում առաջին անգամ ատոմային զենք էին կիրառել Հիրոսիմա ու Նագասակի քաղաքների վրա, մարդիկ պատկերացում չունեին, թե ճառագայթումը ինչքան է տարածվելու, ինչքան են դրանից մահանալու, կորցրել էին իրենց երիտասարդության ամբողջությամբ, բայց ուղիղ 10 տարի հետո իրենք կարողացան պարտադրել իրենց հաղթողներին հարգել իրենց եւ այսօր արդեն հաղթած կողմ հանդիսացող ենթադրենք Ռուսաստանի քաղաքացին, որը հաղթած կողմ է, Բերլին քաղաքում ինքն իրեն հարց է տալիս, ով է հաղթել այս պատերազմը։ Մենք կարծում ենք, որ հայ մարդը պակաս աշխատասեր, պակաս հնարամիտ եւ պակաս կարող ուժ չէ, եւ մենք գտնում ենք, որ այդ հնարավորությունը կա։ Ես համարում եմ, որ 5 տարում, առաջիկա 5 տարում մենք կարող ենք Հայաստանի բյուջեն հնգապատկել հասցնելով 45 միլիարդի եւ դա հիմնավորում եմ թվերով, ես պոլիտեխնիկական կրթություն ունեմ, մաթեմատիկային լավ տիրապետում եմ, քաղաքականություն եկել եմ արտադրությունից, շատ մեծ գործարանի տնօրեն եմ եղել, Հայաստանի հանքահումքային ներուժը եւ մարդկային ներուժը շատ լավ եմ ճանաչում, շատ լավ գիտեմ եւ ես վստահ եմ, որ դա հնարավոր է։ Մի օրինակ կարող եմ բերել, Հայաստանում կա 3 միլիարդ տոննա պղնձի, մոլիբդենի, արծաթի եւ ոսկու խտանյութ, որից 2 միլիարդը միայն Քաջարանի հանքավայրում է։ Քաջարանի հանքավայրը ամբողջությամբ օգտագործելու պարագայում միայն Քաջարանը կարող է տարեկան 1 միլիոն տոննա խտանյութ արտադրել։ Մենք գտնում ենք, որ 4 տարվա մեջ Քաջարանը, Ագարակը, Կապանը եւ Թեղուտը իրար հետ միասին կարող են 1 միլիոն տոննա խտանյութ արտադրել։ Ես չեմ ասում միայն Քաջարանը, այս ասածս լրիվ իրատեսական է եւ այդ պարագայում Հայաստանի համախառն ներքին արդյունքը կքառապատկվի։ Իսկ երբ որ համախառն ներքին արդյունքը քառապատկվում է, եկած հարկային մուտքերից բյուջեն հնգապատկվում է։ Այսօր Հայաստանի Հանրապետության բյուջեն 9 միլիարդ է։ Դա նշանակում է, որ 5 տարի հետո ինքը կարող է դառնալ 45 միլիարդ։
ու ձեզ ուզում եմ ասել, որ 45 միլիարդը 2 անգամ ավելին է, քան Ադրբեջանի բյուջեն։ Ու այդ ժամանակ Ադրբեջանը մեր հետ ոչ անկլավներից կխոսի, ոչ էլ սահմանազատման իր թելադրած մոտեցումներից։ Իսկ եթե 10 տարի հետո մենք հասնենք 80 միլիարդ բյուջեի, այդ դեպքում վերաբերմունքը մեր նկատմամբ ոչ միայն Ադրբեջանի, այլև Թուրքիայի վերաբերմունքը կտրուկ կփոխվի։ Որպես օրինակ կարող եմ բերել Իսրայելին, որը մեր չափ տարածք ունի, իր տարածքների ավելի մեծ մասը անապատ է, ջրային ռեսուրսներ ընդհանրապես չունի, որից մենք շատ հարուստ ենք իմիջայլոց, իմ երկրորդ նախագիծը ջրային ռեսուրսների մասով է։ Իսրայելը ունի 110 միլիարդ բյուջե եւ տեսեք իր հարևան երկրների, ասենք Եգիպտոսի նման մեծ երկրի հետ ինչ հարաբերություններով է շփվում եւ ինչպես է իրեն պահում։ Այսինքն մեզ ընտրողը ի տարբերություն մյուս կուսակցությունների, որոնք խոսում են այսօրվա օրից, սկսած քաղաքացիական պայմանագրից, վերջացրած մինչև ընդդիմադիր ուժերը, մենք առաջարկում ենք ապագա եւ առաջարկում ենք հաղթողի ապագա։ Շնորհակալություն։ Առաջին հարցի համար խնդրում եմ խոսափողը փոխանցել Լևոն Արսենյանին։ Երկու հարց ունեմ, իրականում թևակողմ ենք նախընտրական փուլ ու կարևոր է այս հարցերի պատասխանը ստանալը մեր հանրության համար։ Առաջին հարցս վերաբերում է ձեր նախկին թիմակից Հարություն Մկրտչյանին, որը հայտարարեց, որ կուսակցությունից դուրս է գալիս Հանրապետություն կուսակցությունից, պատճառաբանելով, որ Արամ Սարգսյանը դուք ռուսամետ եք եւ այսքան ժամանակ ինքը խաբվել է եւ նոր է բացահայտում այդ հանգամանքը, նախ ինչ արգումենտներ էր նա բերում ձեր ռուսամետ լինելու հետ կապված եւ առաջին հարցը դրա հետ է եւ նաեւ լրացում հասարակությունը լայն առումով ձեզնից արձագանք չստացավ, որպեսզի փարատեին բոլոր կասկածները ռուսամետ լինելու հետ կապված։ Երկրորդ հարցը վերաբերում է ձեր մյուս թիմակցին, արդեն նախկին թաղապետ Տիգրան Տեր-Մարգարյանին, որը վատ միջադեպի մեջ հայտնվեց թաղապետարանում, եթե չեմ սխալվում, Նորքի թաղապետն էր, Արթուր Չախոյանի հետ միջադեպը կապված, կրկին ձեր կողմից կտրուկ պատասխան մեկնաբանություն չլսեցինք, երբ որ դուք խոսում եք եվրոինտեգրացիայի մասին եւ խոսում եք եվրոպական արժեքների կարեւորության մասին։ Արդյոք ձեր թիմակցի արարքը չի հակասում այդ արժեքներին, որը պատճառաբանում է, որ ինքը բացի ղեկավարելուց նաեւ հայ տղա է, այդ տրամաբանությամբ նախկին ու ներկա բազմաթիվ պաշտոնյաներ այդ տղայական մեթոդներով կարող էին վաղուց գնդակահարված լինել եւ դուք ինչ եք առաջարկում, ինչ եք ասում ձեր ընտրողին, որպեսզի նա տեսնելով այս իրավիճակը Տեր Մարգարյանի հետ կապված չշփոթվի կամ սխալ պատկերացում չունենա ձեր քաղաքական թիմի հետ կապված։ Շնորհակալություն։ Խնդրեմ, նախ ասեմ, որ ընդհանրապես գերադասում եմ բամբասանքների չպատասխանել, որովհետև երկու դեպքում էլ կան փաստեր, այդ փաստերը արձանագրված են, մենք մասնակցել ենք վաղարշաբաթ խոշորացված համայնքի ընտրություններում, քաղաքացիական հասարակության ներկայացուցչով եւ ինքը մեր կուսակցության անդամ չի եղել եւ ընտրությունների արդյունքը, որտեղ մեզ ընդամենը 13 ձայն չբավարարեց վաղարշաբաթում հաղթելու համար, տվյալ անձնավորությանը չբավարարեց, մեր կուսակցությունում ընդունված կարգ կա, հենց եվրոպական արժեքներից ելնելով, որ արդար ընտրությունների պարագայում մենք շնորհավորում ենք հաղթած տեխնացուին։ Իմիջայլոց վաղարշաբաթ քաղաքում հաղթած տեխնացուն ԿՊ-ի տեխնացուն էր, Արգիշտի Մեխակյանը, ասեմ նաև, որ իր հայրը Մեխակ Մեխակյանը Արցախյան ազատամարտի հերոսներից է, որի հետ ես շատ մոտ եմ եղել, ինքը իմ ընկերն է եղել եւ ես անգամ չէի ուզում իր որդու դեմ տեխնացիոն դնել, ուղղակի որպեսզի այնպես ինչպես Գյումրիում կոնսենսուս -1 չստացվեր, պարտադրված եղանք դնելու եւ մենք չունեինք Էջմիածնում համապատասխան տեխնացումով կարող էինք առաջադրվել, դրա համար վերցրեցինք մարդու, որը քաղաքասարակությունից էր եւ այս համատեքստում, երբ որ դեմ դիմաց էր գրասենյակներով հաղթել էին, մեր թիմի երիտասարդակ
երիտասարդ անդամները միանգամից առաջարկեցին, ասացին, որ թե բարոյականության նորմերով, թե ձեր ասած քաղաքակիրթ աշխարհի եւ եվրոպական նորմերով անհրաժեշտ է մտնել եւ շնորհավորել հաղթած տեխնացուին Արգիշտի Մեխակյանին, որին կտրականապես դեմ եղավ Հարություն Մկրտչյանը եւ մերժեց, չգիտեմ, ջղաձիկ, բորբոքված իրավիճակ էր թե ինչից էր։ Ես ներկա չեմ եղել, ես այնտեղ չեմ եղել, բայց դա փաստ է։ Եվ այս պարագայում մեր կուսակցության անդամներ Անի Խաչատրյանը եւ Ռոմիկ Մխիթարյանն են, ով նաեւ էլի առաջի պատերազմի մասնակից է եւ Մեխակ Մեխակյանի ինքերը մտել են եւ շնորհավորել են։ Պիտի ասեմ, որ երբ որ հաղթեց Տիգրան Ավինյանը, այդ ժամանակ էլ մեր կուսակցության անդամ Արտակ Զեյնալյանը գնաց եւ շնորհավորեց հաղթած տեխնացուին, եւ դրանից հետո մեր կուսակցությունում հավաք եղավ եւ մեր կուսակցության անդամները որոշեցին, որ տվյալ անձնավորությունը, որը մեր կուսակցության անդամ չէ եւ կուսակցության կատարած աշխատանքը չի գնահատել, կուսակցության սկզբունքներին չի ենթարկվել, հետեւաբար այդ մարդը չի կարող լինել մեր կուսակցության նախընտրական ցուցակում։ Իսկ ձեր նշած մարդը կյանքում մի նպատակ ունի ազգային ժողովի падգամավոր դառնալը, ես դրանում ոչ մի վատ բան չեմ տեսնում, բայց քանի որ ինքը չկարողացավ իր այդ նպատակը իրականացնել մեր կուսակցությամբ, փորձեց այդ իրականացնել հանուն հանրապետություն կուսակցությամբ, այնտեղ էլ չկարողացավ անել, զբաղվում է պարզ բամբասանքով, ինչին ես եւ դուք այսքան ժամանակ ենք տրամադրում։ Ինչ վերաբերվում է Տիգրան Տեր-Մարգարյանի խնդրին, այդ խնդիրը իրավական հարթությունում է, մենք հայտարարել ենք, դուք երևի չեք հետևել, մենք հայտարարել ենք, որ բռնությանը դեմ ենք, ես տեսակետ ասել եմ այդ առումով, խնդիրը դատական փուլում է, դատարանն է որոշելու, ով է մեղավոր, լրացնելու բան չունեմ այլ։ Շնորհակալություն։ Հաջորդ հարցի համար խնդրում եմ խոսափողը փոխանցել Լաուրա Ալավերդյանին։ Բարև ձեզ, շնորհակալություն հարցի հնարավորության համար։ Ես Լաուրա Ալավերդյանն եմ, սովորում եմ Երևանի Պետական համալսարանի միջազգային հարաբերություններ ֆակուլտետի քաղաքագիտության բաժնում։ Հարցս հետևյալն է, պարոն Սարգսյան։ Կառավարության կողմից վերջին շրջանում տեղի են ունենում ակնհայտ հակահայկական քարոզչություն եւ գործողություններ, որոնք հակասում են պետական եւ ազգային շահերը, ինչպիսին են օրինակ ցեղասպանության կասկածի տակ դնելը, սահմանների միակողմանի զիջումը, ինչպես նաեւ սահմանադրական կարգի տապալումը։ Դուք որպես ընդդիմադիր ուժ ինչու հստակ քայլեր չեք ձեռնարկում կամ ընդհանրապես չեք բարձրաձայնում այս ամենի վերաբերյալ։ Շնորհակալություն։ Ես եմ շնորհակալ հարցի համար։ Ընդհանրապես քաղաքականության մեջ առաջացող խնդիրներին միանգամից քրեական գնահատական դնելու եւ այդ քրեական գնահատականով մեղադրանք ներկայացնելու հարցը իրար շատ մոտ զուգահեռներ են եւ այդտեղ սխալվելը նույնչափ վտանգավոր է ժողովրդավարության համատեքստում, ինչքան ժողովրդավարությունը չպաշտպանելը։ Ինձ իմ քաղաքական գործունեության ընթացքում երկու անգամ մեղադրել են 301 հոդվածով, այդ հոդվածը բռնի ուժով իշխանության բռնազավթումն է եղել, բազմաթիվ անգամներ խուզարկել են մեր տունը եւ այլ, բայց ես երբեք բռնի ուժով իշխանազատման կոչ չեմ արել։ Բայց այդ ժամանակվա իշխանությունը միտինգները, որ մենք անում էինք եւ պահանջում էինք, որ ենթադրենք սահմանադրական դատարանի որոշումը, որը որոշում էր կայացրել 2003 թվականի ընտրություններից հետո վստահության հանրակրվե անել, եւ այդ իշխանությունը հրաժարվեց սահմանադրական դատարանի որոշումը կատարել, մենք գնացինք նախագահական նստավայրի ուղղությամբ, այնտեղ իհարկե արգելափակոցներ դրեցին, չթողեցին մենք մոտենանք, այդ 2004 թվականի ապրիլի 12-ին էր, մենք չանցանք արգելափակոցները, բայց ոստիկանությունը թիկունքից հարձակվեց եւ դրանից հետո մեր գրասենյակը կապարակնքվեց, ին վրա հոդված դրեցին, մեր կուսակցության անդամներից 540 մարդու կալանավորեցին եւ այլն։
եւ դա որակեցին որպես իշխանության դեմ բռնազավթման ուժով բռնազավթման փորձ։ Հիմա նաեւ այո տարբեր աշխարհակաղակական կենտրոններից կամ այդ կենտրոններում բնակվող տարբեր քաղաքական կուսակցությունների ազգությամբ հայ կամ Հայաստանի երկքաղաքացիություն ունեցող անձիկ այո կոչեր են անում Հայաստանում բռնի ուժով իշխանապողություն անել ենթադրենք ասենք կոնկրետ օրինակ Մարգարիտա Սիմոնյանը զարմանում է որ այստեղ իշխանապողություն չեն արել Ռուսաստանի անվտանգության խորհրդի քարտուղարի տեղակալ Մեդվեդևը զարմանում է թե ինչի Նիկոլ Փաշինյանին չեն սպանել սրանք հայտարարություններ են որոնք անում են օտարերկրյա քաղաքացիները Հայաստանի ներքին կյանքին խառնվելու առումով Հայաստանի իշխանությունները կարող են այդ քաղաքացիներին անցանկալի անց համարել ճիշտ կանեն որ այդպես էլ անեն ավելին անել չեն կարող այսինքն նման մարդկանց մուտքը Հայաստան կարող են արգելել եւ պիտի իմ կարծիքով պարտադիր է որ նման որոշում կայացնեն ընդհանրապես ես կարծում եմ որ բազմաթիվ հարցեր կա որոնք մեր ազգային ժողովում չլինելու դեպքում քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը չի կարող լուծել կամ կլուծի շատ վատ ու թույլ մեր լինելու դեպքում է որ այդ խնդիրները կարող են լուծվել եւ կարող են լուծվել ժամանակին ի նկատի ունեմ թե հանքահունքային ռեսուրսների մասնավորապես մետաղական հանքավայրերի շահագործման խնդիրը ի նկատի ունեմ ջրային ռեսուրսների խնդիրը օրինակ ես ձեզ պիտի ասեմ որ Հայաստանի Հանրապետությունը գարնանը ձնհալին ունենում է 7-4 միլիարդ խորանարդ մետր ջուր ընդհանրապես թվերը որոնք որ ասում եմ կարող եք չստուգել ես ստուգված թվեր եմ ասում կախված տարվա անձրևային կամ ոչ անձրևային լինելուց 7.2-ից 7.4 միլիարդ խորանարդ մետր ջուր ձեզ ասեմ որ Հայաստանի ջրային պահանջարկը ամբողջությամբ 2.5 միլիարդ է 2.2-ից 2.5 միլիարդ էլի կախված անձրևների քանակից բայց հունիս ամսին եթե այստեղ կան գյուղաբնակներ կարող են նաև հաստատել որ հունիս ամսին Հայաստանի գյուղացին արդեն ոռոգման ջրի խնդիր է ունենում որս վերջերս Վիոլա ջուրը հայտարարում էր որ անցնելու է գիշերային ժամերի ջուր չմատակարարելու խնդրին ինչու՞մն է պատճառը որն է խնդիրը նրանում է որ մենք մեր ջրային ռեսուրսները այդ զնհալի ջրերը թողնում ենք որ լցվում են քուր կամ արաքս գետերը եւ այստեղ եթե կան աշխարհագրության մասնագետներ կարող են հաստատել որ այդ գետերը երկուսն էլ գնում են եւ լցվում են Կասպից ծով Ադրբեջանն ունի Մինգիչաուրի ջրամբար անունով ջրամբար, որը Սևանա լճից քիչ փոքր է, եւ իրենք դրանով իրենց Լենքորյանի հայրենավայրը ամբողջությամբ ոռոգում են, իսկ մենք մեր ջրերը չենք կարողանում անբարել եւ մենք առաջարկում ենք կառուցել 12 ջրամբար, ավելին առաջարկի ուղղությամբ կա անգլիական ընկերություն, որը հաշվարկված ներկայացրել է այդ 14 ջրամբար կառուցելու ծրագիրը, որը ես ներկայացրել եմ Հայաստանի Հանրապետության վարչապետին, հետո ներկայացվել է վարչապետի առաջարկով նաև փոխվարչապետին, որպեսզի այդ ջրամբարները կառուցվեն, իսկ այդ ջրամբարը նաև էներգետիկա է, որտեղ երբ որ ջուրն անբարում ես իրեն պիտի բաց թողես, ինքը նաև էլեկտրական տուրբին է տեսնում, ձեզ ասեմ, որ ամենաէժան էլեկտրոէներգիան այդ հիդրոէներգետիկան է։ Դրանից հետո ատոմային էներգետիկան է, նոր հետո մնացածը եւ դրանք ստաբիլ էներգետիկ աղբյուրներ են, նաեւ ջրամբարները դրանք ձկնաբուծական կոլտնտեսություններ են, տարբեր տեսակի ծովամթերքների աճեցման եւ այլը, ինչը մեծ հարստություն է։ Եթե մենք կարողանանք 5 միլիարդ խորանարդ մետր ջուրը անբարել, 2.5-3 միլիարդը մեզ այսպես ասեմ, ծովից ծով օգտագործելու համար 2 միլիարդը վաճառենք մեր հարևաններին, այդ արդեն Հայաստանի բյուջեի մուտքերի համար շատ լուրջ ներդրում կլինի։ Նաև ասեմ, որ 2 տարի առաջ Իրանում երաշտ էր,
եւ Իրանի բնակչությունը երաշտի պատճառով դուրս եկավ փողոցներ ու դրանք արդեն բունտի էին վերածվում եւ դա առաջի դեմքն էր, որ Իրանի կրոնական իշխանությունները ասացին, որ ջրի համար մարդիկ իրավունք ունեն բողոքի ցույցեր անել։ Իրանը ցույցերի առումով խիստ երկիր է։ Եվ այդ ժամանակ Մազանդարանի հարթավայրում 1 խորանարդ մետր ջրի արժեքը $6-8 էր։ Ինչու են անգլիացիները ուզում Հայաստանում ջրամբարներ կառուցել, որտեղ իրենք ուզում են արաբական երկրներում ապրող իրենց եղբայրներին ջուր մատակարարել։ Իսկ ջուրը կյանք է։ Մնացած ամեն ինչ նավթը կարելի է փոխարինել էլեկտրականությամբ, գազը փայտով, ջուրը ոչ մի բանով չես փոխարինի։ Ջուրը կյանք է, ջուրը հարստություն է, որը մենք շատ ունենք, քանի որ լեռներ ունենք, արագավազ գետեր ունենք, բայց մենք այդ ջրային ռեսուրսները շատ վատ ենք օգտագործում։ Կարող եմ օրինակ բերել, օրինակ աշխարհի այս մեր տարածաշրջանում մեզ մոտ ամենահարուստ երկրներից մեկը Սաուդյան Արաբիան է։ Սաուդյան Արաբիայում կա 6 ջրի հոր, որտեղից իրենք ջուր են վերցնում, ջրհոր, այսպես ասեմ։ Սաուդյան Արաբիան սրանից 25 տարի առաջ ուներ 6 միլիոն բնակչություն։ Եվ այդ 6 ջրհորի ջուրը ամբողջությամբ բավարարում էր այդ երկրի ջրային խնդիրները լուծելու առումով բացառությամբ երաշտարիների, այսպես ասեմ։ Հիմա Սաուդյան Արաբիան ունի 36 միլիոն բնակչություն, չհաշված տուրիստները։ Եվ այդ ջրհորները, 6 ջրհորները չեն բավարարում նման խնդիր լուծելու հարցին, եւ այս առումով իրենք շահագրգռված են Հայաստանում, որ այդ ջուրը, որ մեր ձնհալից գալիս է, լեռների ջուրը, արագածի ջուրը, ձնհալի ջրերը, խուստուփի ջուրը, այս ջրերը ոչ թե որպես ոռոգման օգտագործեն, այլ իրենք այստեղ դնեն գործարան, ֆիլտրեն, դա վերածեն խմելու ջրի, այստեղ կշշալցեն, թե չեն շշալեցի, չգիտեմ, իրենց բիզնես նախագիծը չեմ տեսել, բայց այստեղից արդեն խմելու ջուր կվաճառվի, փափուկ խմելու ջուրը կտանեն իրենց երկրի, որի կարիքն ունեն։ Ինչը շատ լավ ծրագիր է, ու էլ եմ ասում, եթե մենք ազգային ժողովում ենք, այս գործընթացները շատ ավելի արագ են լինելու։ Այն ինչ որ ես ասում եմ, այդ ամեն ինչը անելու համար նաև որոշակի լծակներ եմ ուզելու, որովհետև եթե ես ինչ որ բան եմ խոստանում, ես այդ խոստումս պիտի կատարեմ։ Իսկ նման խոստում կատարելու համար կա իշխանություն ունենալու, անհրաժեշտ է իշխանություն ունենալու գործիքներ ունենալ։ Այս համատեքստում շատ հետաքրքիր է ներքաղաքական դաշտի դասավորությունը, եւ այդ առումով մարդիկ ասում են, այ դուք այնպես ինչպես Երևանում համագործակցում եք քաղաքացիական պայմանագրի հետ եւ կոալիցիա եք, այդպես էլ կանեք ազգային ժողովում, այո, մենք քաղաքական դաշտի այս առումով միակ կուսակցությունն ենք, որ ասում ենք, եթե անհրաժեշտ լինի կոալիցիա կազմելու, դրա խնդիրն առաջանա, մենք այնպես ինչպես Երևանում թույլ չտվեցինք, որ ռուսական ուղեծրում գտնվող ուժերը վերցնեն Երևանը, հետո փորձեն Հայաստանում դրան հասնել, նույն կերպ ազգային ժողովում թույլ չենք տալու։ Այո, կոալիցիա ենք կազմելու, բայց կոալիցիա կազմելուց հետո մենք Երևանում ինչ արեցինք։ Մենք իշխանությունը բաժանեցինք։ Այսօր մենք ունենք, իրենք ունեն 33%, մենք ունենք 11%։ Պայմանավորվեցինք, ամեն երրորդը մերն է։ Ամեն երրորդ թաղապետը մերն է, ամեն երրորդ փոխքաղաքապետը մերն է, այս սկզբունքով, բայց համապետականի մասշտաբով բաժանման նման մեթոդը չի աշխատում, որովհետև կան ուղղություններ, որոնցում մենք խոստումներ ենք տալիս, եւ այդ խոստումների առումով մենք մեր խոստումները կատարելու համար ուզում ենք մեկ փոխվարչապետի պաշտոն, որը պիտի զբաղվի Թրիպում ստորագրված երկկողմ փաստաթղթի, ի նկատի ունեմ կիսահաղորդիչներ, մեկ, ատոմային նոր ատոմակայանի կառուցում եւ հետո թրիպի ճանապարհը, կոմունիկացիաներ։
եւ Եվրոմիության հետ անդամակցության հայտ ներկայացնելու ու սեպայի հետ կապված այդ գործընթացները, ազատ վիզային ռեժիմի գործընթացները արագացնելու առումով։ Երկրորդ, ուզում ենք, որ ձևավորվի կառավարության կազմում տեղի ունենա կառուցվածքային փոփոխություն եւ ձևավորվի մի նախարարություն, որի անունը կլինի ատոմային էներգետիկայի եւ էներգիայի նախարարություն։ Հայաստանը այս տարածաշրջանի միակ երկիրն է, որ ատոմակայան ունի եւ ատոմային ընդհանրապես էներգետիկայի նախարարություն չունի։ Հայաստանի էներգետիկան 90%-ով կախված է Ռուսաստանից, ու մենք էներգետիկայի նախարարություն չունենք։ Մենք տրիպուն փաստաթուղթ ենք ստորագրել երկկողմ փաստաթղթով, որտեղ Նիկոլ Փաշինյանը եւ Դոնալդ Թրամփը թուղթ են ստորագրել։ Երկրորդ կետում գրված է նոր ատոմակայանի կամ միջուկային տեխնոլոգիաների զարգացում, եւ մենք դա չունենք։ Այսինքն մենք առաջարկում ենք ստեղծել նախարարություն, որը կզբաղվի էներգետիկայով եւ կոնկրետ ատոմային էներգետիկայով։ Երկրորդ նախարարությունը, որը մենք առաջարկում ենք, դա գյուղատնտեսության եւ ջրային ռեսուրսների նախարարությունն է, ջրի մասին է ասեցի, մեր բնակչության 60%-ը գյուղատնտեսության մեջ է եւ այդ գյուղացին չգիտի տարվա սկզբին ինչ է ցանելու կամ ինչը որտեղ է վաճառելու, իսկ այդ պլանավորելու իրեն տալ է պետք, եւ երրորդ մենք առաջարկում ենք Սփյուռքի ու մշակույթի նախարարություն, մենք շատ կարեւոր ենք համարում Սփյուռքի ներուժը եւ Սփյուռքի ներուժն էլ է կապված սրա հետ, որովհետեւ կան ծրագրեր, որոնց մասին ես կարող եմ ձեզ պատմել, մասնավորապես նատրիումի իոնով կուտակիչներ, ակումուլյատորներ, էլեկտրական մեքենաների եւ այլնի ընդհանրապես էլեկտրականության կուտակելու առումով, որը կարող է Հայաստանում հիմնվել Հայաստանի աղի հենքի վրա եւ այս առումով գործնեության տվյալները, կապերը ֆրանսիական Renault ընկերության հետ, գերմանական Volkswagen ընկերության հետ, չինական Castel ընկերության հետ, հիմնականում այս կապերը, այս ծրագրերի առաջ մղումը, այս ծրագրերի ներկայացումը ինձ հասել է հայկական Սփյուռքի, այդ ձեր տարիքի շատ ակտիվ գիտության, աշխարհի զարգացման տենդենսի մեջ մտած երիտասարդների կողմից, որոնք Սփյուռքում են, բայց ուզում են իրենց հայրենիքին, իրենց գիտելիքով օգտակար լինել։ Եվ ես համարում եմ այդ շատ կարևոր։ Շնորհակալություն, պարոն Սարգսյան, տեսեք, քանի որ մենք բավականին շատ հարցեր ունենք, ես պետք է խնդրեմ հնարավորինս կարճ պատասխանել հարցերին, որ բոլոր մասնակիցները հնարավորություն ունենան հարց տալու։ Հաջորդ հարցի համար խնդրում եմ խոսափողը փոխանցել Մարիետա Մովսիսյանին։ Նշեցիք, որ Հիրոսիմա եւ Նագասակի քաղաքների ռմբակոծումից հետո Ճապոնիան կառուցեց հզորագույն տնտեսություն։ Ինչ է կարծում Հայաստանի Հանրապետությունը ներկայիս քաղաքական զարգացվածության մակարդակում 5 տարվա ընթացքում կարող է արդյոք հասնել այնպիսի զարգացման, ինչպիսին նշված օրինակում։ Եթե այո, ապա ինչպես եք տեսնում այդ զարգացման գործընթացը։ Շնորհակալություն։ Գիտեք ինչ, ես կարծում եմ, որ Ճապոնիան կարողացավ այդ հաղթահարել ոչ թե նրա համար, որ իրենց աչքերը շեղ են, բացարձակ կարծում եմ, այդ որևէ նշանակություն չունի մաշկի գույնը ու աչքերի շեղ լինելը, ճիշտ է, ճապոնացիք շատ ավելի կարգ ու կանոնով են, բայց ես նորից շարունակում եմ պատմել, որ մեր ժողովուրդը շատ հնարամիտ եւ շատ աշխատասեր ժողովուրդ է։ Ընդհանուր առմամբ պիտի ասեմ ձեզ, որ ինձ էլ այդ հարցը հետաքրքրել է եւ գիտության մեջ, մասնավորապես գյուտերի առումով, հայերն աշխարհին ավելի շատ բան են տվել, քան ճապոնացիները։ Կարող եք ստուգել։ Այսինքն մենք ոչնչով պակաս չենք, բացարձակ պակաս չենք աշխարհի որևէ ազգից, ոչ ճապոնացիներից, ոչ գերմանացիներից, եւ այո կարող ենք։ Եվ ես հիմնավորեցի, թե ինչպես կարող ենք։ Մենք կարող ենք ճիշտ օգտագործել մեր բնական ռեսուրսները։ Աստված մեզ չի նեղացրել։ Ընդհանրապես Աստված ոչ մեկ ինչի նեղացրել, մեզ ընդհանրապես չի նեղացրել։ Մենք մեր այս սարերի մեջ, մեր այս քարերի մեջ մեծ հարստություն կա։ Մեր այս ջրային ռեսուրսները շատ մեծ հարստություն են։ Շատ պարզ բան ասեմ, 2021 թվականին Միացյալ Նահանգների
Միացյալ Նահանգների երկրաբանական ընկերությունը հետազոտություն է արել Հայաստանում եւ ողջել է, որ Հայաստանի Երևան քաղաքի աղի հանքում կա 150-ից 200 միլիոն խորանարդ մետր աղ։ Աղը դա նատրիումն է։ Հիմա ասեմ, որ այսօրվա այդ հեռախոսները, գadgetները, ինչը դուք ունեք, դրանք լիթիումային են։ Լիթիումը մետաղ է։ Ինքը սառը ջերմաշյանին սառում է եւ շատ վատ է աշխատում։ Լիթիումը արտադրվում է աշխարհի 2 երկրում եւ ինքը բավականին թանկ է։ Նատրիումը աղը աշխարհի ամենատարածված էլեմենտն է։ Ամբողջ օվկիանոսը ու ծովերը աղ են, բայց կա մի բայց ծովի աղի մեջ կա Մենդելեևի աղյուսակի բոլոր էլեմենտները, բոլոր, եւ այդտեղ այդ աղը մաքրելը ու դրանից նատրիում իոն ստանալը շատ բարդանում է։ Ի տարբերություն դրան, Երևանի աղի հանքում եւ Հիմալայներում, Հիմալայան աղ կա Տիբեթում, եւ Հիմալայներում կա աղ, որից նատրիում իոն ստանալը շատ էժան է եւ շատ հեշտ է։ Եվ մեր այս աղի հենքի վրա ստացվում են ակումուլյատորներ, կուտակիչներ, հոսանքի կուտակիչներ, որոնք փոխարինելու են այս լիթիումայինին։ Այսինքն, եթե նախկինում Ադրբեջանը նավթ էր տալիս ու մեքենաները բենզին էին լցնում ու դրանով էին շարժվում, ապակա Հայաստանում կուտակիչներ են արտադրվելու, մարդիկ անցել են էլեկտրոմոբիլների եւ այդ կուտակիչներն են դառնալու աշխարհի մեքենաներ։ Մենք կարող ենք ռևերս անել այդ ամեն ինչը։ Սրանք հնարավորությունն են, որոնք դռներ են բացում մեր առաջ, ավելին, քան 45 թվականին բացվեցին Ճապոնիայի առաջ։ Մենք այդ բացված դռներից պիտի կարողանանք ճիշտ օգտվել։ Եվ այդ օգտվելու ճանապարհներն ու քայլերը ես ուղիղ ձեզ ասում եմ։ Ես ասում եմ թվերով, ես ասում եմ ժամկետներով։ Ես 5 տարի եմ ասում։ Ասում եմ 5 տարում 45 միլիարդ։ 10 տարում 80 միլիարդ բյուջե լրիվ հնարավոր է։ Գոտիները զկել է պետք, ապագային հավատալ է պետք, ապագայում հաղթանակ ունենալ է պետք։ Ես ուզում եմ հաղթել։ Ես ուզում եմ հաղթել, բայց իմ առաջարկած հաղթանակը անարյուն հաղթանակն է, քաղաքակիրթ հաղթանակն է, մտքով, խելքով, տնտեսությամբ հաղթանակն է։ Այս հաղթանակի կողմնակիցն եմ ես, եւ ես կարծում եմ, որ մենք այդ կարող ենք ու այդ անելու ենք։ Շնորհակալություն, հաջորդ հարցի համար խնդրում եմ խոսափողը փոխանցել Ռուզաննա Մկրտչյանին։ Բարև ձեզ, ես Ռուզաննա Մկրտչյանն եմ, սովորում եմ Գալուս Գուլբենկյանի անվան 190 ավագ դպրոցում։ Պարոն Սարգսյան, 2023 թվականին Երևանի ավագանուն ընտրություններից հետո Հանրապետությունը կոալիցիա կազմեց քաղաքացիական պայմանագրի հետ։ Հարցս հետևյալն է. ինչպես եք դուք ընտրողներին համոզելու, որ դուք իշխանության կցորդ չեք, այլ ինքնուրույն քաղաքական ուժ։ Շնորհակալություն։ Ասացի շատ պարզ բան կա, որ քաղաքականության մեջ առավելապես խորհրդարանական կառավարման մոդելի պետություններում կոալիցիաները պարտադիր հանգամանք են։ Նախ շատ վատ է, որ իշխանությունը ձևավորվի մեկ ուժով, որ որևէ ուժ 50+ ունենա։ Այդ 50+-ի պարագան է, որ բազմաթիվ թերություններ է բերում։ Եթե մենք ընտրել ենք խորհրդարանական կառավարման մոդելը, իսկ ես ասեմ, որ Հանրապետություն կուսակցությունը լրիվ նախագահական կառավարման մոդելի կողմնակից է եւ դրանով տարբերվում է քաղաքացիական պայմանագիր կուսակցությունից, ասեմ նաեւ, որ քաղաքացիական պայմանագիրը բալանսավորման քաղաքականության կողմնակից է, իսկ Հանրապետություն կուսակցությունը Հայաստանի արտաքին քաղաքական վեկտորի ամբողջական փոփոխության կողմնակից է, բայց ասեմ նաև, որ եթե խնդիր է առաջանում կոալիցիա կազմելու, ում հետ կոալիցիա կազմես ռուսամետների թե բալանսավորողների, այստեղ տրամաբանությունը շատ պարզ է, միանշանակ բալանսավորողների։ Ընդհանրապես Եվրոպայում որևէ կուսակցություն 35%-ից ավել չի կազմում։ Եվ Եվրոպայի բոլոր կառավարությունները կոալիցիոն են։ Եվ այդ կառավարությունների անդամներին որևէ մեկի մտքով չի անցնում, որ հարց տա, որ դուք կոալիցիա եք կազմել
Դուք կցորդեք թե չէ։ Մենք հավասար իշխանություն ենք Երևանում։ Երևանում մենք ունենք փոխքաղաքապետ, մենք ունենք 3 թաղապետեր, Մասիվի թաղապետը, Մալաթիայի թաղապետը եւ Դավթաշենի թաղապետը հանրապետություն կուսակցությունից են։ Երևանի ավականիում բոլոր հարցերը չի, որ կարողանում է քաղաքացիական պայմանագիրը անցկացնել։ Եվ ես ասեմ, կոալիցիան շատ դրական բան է։ Մենք կոալիցիայում բազմաթիվ վեճեր ենք ունեցել, բայց այդ վեճերը լուծվել են եւ այդ վեճերի լուծվելուց շահել է քաղաքացին։ Որը իսկ ինչու է լուծվել։ Որովհետև քաղաքացիական պայմանագրում հասկացել են, որ եթե կոալիցիան քանդվի, ապա Ավինյանը այլևս քաղաքապետ չի լինի, մենք հասկացել ենք, որ եթե կոալիցիան քանդվի, մենք իշխանություն չենք ունենա։ Այս իշխանությունը պահելու մղումը աշխարհի բոլոր կոալիցիաներին պահում է համերաշխության մթնոլորտում ու չփլուզվելու խնդրում։ Ես Հայաստանի Հանրապետության հնաբնակներից եմ։ Ես բազմաթիվ դաշինքներ եմ ձևավորել։ Արդարություն դաշինքը Ստեփան Դեմիրճյանի հետ, հետո Լևոն Տեր-Պետրոսյանի հետ, որը հետո վերածվեց ՀԱԿ-ի, հետո Ելք դաշինքը Նիկոլ Փաշինյանի եւ Էդմոն Մարուկյանի հետ։ Ու այսպես, ու ես ասեմ, չկա որևէ դաշինք Հայաստանում, որը չի փլուզվել։ Դաշինքները փլուզվում են։ Եթե դրանք չեն վերավեցվում կոալիցիան իշխանության։ Հետևաբար կոալիցիա կազմելուն վերաբերվում եմ շատ դրական, կոալիցիա կազմելը չեմ համարում որևէ իշխանության մաս դառնալը չեմ համարում կցորդ դառնալ, իսկ կուսակցությունների տարբերությունը պետք է նայել այդ կուսակցությունների ծրագրերից, ոչ թե դեղին մամուլում գրված թերթերից կամ մեղադրանքներից։ Շնորհակալություն։ Հաջորդ հարցի համար Միլենա Հակոբյան։ Միլենա Հակոբյան, Իրավաբանական ֆակուլտետի մագիստրատուրայի 2-րդ կուրսի ուսանողուհի։ Պարոն Սարգսյան, հարցս հետևյալն է. եթե ունենաք հնարավորություն մինչև հունիսի 7-ը յուրաքանչյուր ընտրողին 1 հարց տալու, ապա որը կլինի այդ հարցը։ Շնորհակալ եմ։ Հավատում եք, որ պատերազմում պարտվելուց հետո կարող ենք հաղթել ու հաղթել առանց արյունի։ Այդ կլներ իմ հարցը։ Ի նկատի ուներ, որ ես հարց տամ։ Հա, իմ հարցը այդ կլներ։ Հավատում եք, որ մենք մեր գիտելիքով, մենք մեր ունեցած բնական ռեսուրսներով, մենք մեր ունեցած տնտեսական ներուժով կարող ենք դառնալ այս տարածաշրջանի ամենահարուստ, ամենաբարեկեցիկ եւ ամենաարագ զարգացող երկիրը։ Ես հավատում եմ սրան ու ջանք ու եռանդ չեմ խնայելու սրա վրա։ Ես 30 տարի է գնում եմ այս ճանապարհով։ Այս ընտրությունները իմ համար այն եզրագիծն են, որ հասել է դրան հասնելու եւ դա իրականություն դարձնելու իրական հնարավորությունը։ Վստահաբար եմ ասում ձեզ, որ այդ հնարավորությունը կա ու այդ հնարավորությունից օգտվել է պետք եւ ես մաքսիմալն եմ անելու, որ օգտվեմ։ Եվ մաքսիմալ կերպով փորձելու եմ քարոզարշավի այս ողջ ընթացքում շփվել Հայաստանի Հանրապետության հնարավորինս շատ քաղաքացիների հետ, ուղիղ համացանցում հանդիպումներով, թե հեռահար այսպիսի հանդիպումներով ու մեդիամիջոցներով ու աշխատելու եմ պատասխանել բոլոր այն հարցերին կամ հակադրվել բոլոր այն տեսակետներին, որոնք հուսահատություն, կասկած, վատատեսություն կամ վախեններ շնչում։ Մենք պիտի հավատանք մեր ներուժին, մենք պիտի հավատանք մեր պոտենցիալին, մենք պիտի հավատանք մեր ընտանիքների ամրությանը, մենք պիտի մեր համար դնենք գերակա արժեքներ, մեր պետությունը, մեր կեցությունը, մեր մարդկային ու ազգային արժեքները, ու այս ամեն ինչը դնելով պիտի շարժվենք առաջ։ Իսկ նման արժեքներ մենք բազմաթիվ ունենք։ Մենք բազմաթիվ ունենք, ես Արցախյան ազատամարտի առաջին փուլով անցել եմ, ես 20 տարի ամեն շաբաթօր Եռաբլուր եմ գնացել։ Ես այդ ազատամարտում մասնակիցների մեծ մասին ճանաչել եմ, խոսքս առաջի ազատամարտի մասին է։
իսկ նրանց ծնողների բոլորին, որտով իրենք էլ են եռաբլուր եկել։ Եվ վստահաբար եմ ձեզ ասում, որ ես ջանք ու եռանդ չեմ խնայելու, որ այդ հաղթանակին հասնեմ, անարյուն հաղթանակին հասնեմ։ Շնորհակալություն։ Հաջորդ հարցի համար Սիրո Հովանիսյան։ Բարև ձեզ, ես Սիրո Հովանիսյանն եմ, սովորում եմ Եվրոպական համալսարանի իրավագիտության ֆակուլտետում։ Իմ հարցը հետևյալն է, պարոն Սարգսյան, մենք գիտենք, որ մեր երկրում ներկայումս տեղի են ունենում սահմանադրական բարեփոխումների գործընթացներ եւ կցանկանայի ձեր կարծիքն իմանալ դրանց մասին։ Շնորհակալ եմ։ Շատ շնորհակալություն, ասեմ, որ իմ ունեցած գիտելիքների ամենաթույլ տեղը ձեր մասնագիտության մասն է։ Արտակ Զեյնալյանը իմ ընկերն է եւ իրավագիտության հետ կապված բոլոր խնդիրներում 100% վստահել եմ իրեն եւ չեմ փորձել խորանալ, հասկանալ, մտնել այդ դաշտ։ Ես մագնիսի նման մետաղ եմ սիրում, իմը գործարաններն են եւ այդ է ինձ ավելի շատ ձգել։ Ես համարում եմ, որ Հայաստանի դատական համակարգը անկատար է, ընդունում եմ ձեր ասածը, որ նաև այո կամայական դատավարություններ են տեղի ունենում, կամայական ձերբակալություններ, նույնչափ կամայական ազատումներ, որոնք մարդու հեղինակության, պատվի ու անվան հետ են խաղում, սա ամենացավոտ տեղերից է։ Ինչպես ենք տեսնում սրա լուծումը կամ կուսակցության իրավաբանները ավելի ճիշտ ինչպես են տեսնում, ասեմ, որ 2003 թվականի նախագահական ընտրությունների ժամանակ ես որպես տեխնացու առաջարկում էի ստեղծել ծանր հանցագործությունների առումով տնտեսական եւ քրեական ծանր հանցագործությունների դեպքում կիրառել երթվյալ ատենակալների համակարգ։ Այս վերջերս սկսել է նաև Հայաստանի Հանրապետության վարչապետը նման բան առաջարկել, չգիտեմ, բայց իրավաբանները հիմնականում իմ շրջապատի գոնե իրավաբանները դրան դեմ են եղել։ Ես քննադատել եմ այն ժամանակ, որ գործող իշխանությունը փորձեց դատական համակարգի խնդիրները լուծել հեղափոխական մեթոդներով, իրենք համարեցին, որ հեղափոխական ճանապարհով կարողացան ազգային ժողովը եւ իշխանությունը վերցնեն, այդպես էլ կարող են դատական իշխանությունը գրավել եւ լուսամուտներից չէին թողնում ներս մտնեն դատավորներին, փակել էին դատարանների դռները, այդ ժամանակ ես բավականին կոշտ քննադատել եմ գործող իշխանությանը եւ ես ճիշտ էի, որովհետեւ դրանից հետո դատական իշխանությունը դարձավ ավելի կուռ, իրենք սկսեցին պաշտպանվել օրենսդիր իշխանությունից, ազգային ժողովից եւ գործադիր իշխանությունից եւ այդ իրենց պաշտպանության առումով իրենց սկսեց աջակցել ընդդիմությունը նախկին իշխանությունները եւ իրենք երկուսով դարձան մի թիմ։ Ու այդ մի թիմ աշխատելը հիմա բերում է բազմաթիվ կամայականությունների բռնել բաց թողելու առումով կամ արդեն այս կողմից բռնելու ու իրական հիմքեր չունենալու առումով։ Ես համարում եմ, որ դատավորների թիվը, այսինքն ոչ թե ես, մեր թիմի իրավաբանները համարում են, որ դատավորների թիվը պիտի ավելացվի, պիտի դատական այդ հայցերի առումով քանակությունները կրճատվեն դատավորների քանակի ավելացման միջոցով եւ դատավորների այս ատեստացիայով որակավորումը, որը որ անցկացվում է, այս որակավորման առումով նաև խնդիրները լուծվեն առաջի, երկրորդ, երրորդ աստիճանի դատարանների համար բացարձակ այլ չափանիշներով։ Այս սիրողական պատասխաններ, ինչը ես կարող էի տալ, նորից ներողություն եմ խնդրում, ես այդ հարցին լավ չեմ տիրապետում, այն հարցերին ինչի լավ չեմ տիրապետում, աշխատում եմ ինքս պատասխանել, բայց այսօր մեր իրավաբաններից իմ հետ չկային։ Շնորհակալություն, հաջորդ հարցի համար Հովսեփ Սարգսյան։ Պարոն Սարգսյան, շնորհակալություն այս հնարավորության համար։ Ես Հովսեփն եմ Սարգսյան, Երևանի պետական համալսարանից, կարելի ասել հարց Սարգսյանից Սարգսյանին։ Պարոն Սարգսյան, տեսեք, ձեր կուսակցությունը տեղական ինքնակառավարման մարմիններում գրեթե վերջին
բոլոր ընտրություններում չի կարողացել հավաքել անցողիկ շեմը, այսինքն շեմը ինքնին իջեցվել է 5-ից 4, բայց կուսակցությունը չի կարողանում հավաքել 4-ից բարձր, սակայն այն բանի, որ կուսակցությունը ակտիվ է քաղաքական դաշտում եւ ժողովրդականություն վայելում է, իսկ եթե տեղափոխվում ենք Երևանում ավելի մեծ է աջակցությունը, վերջին ընտրություններում դուք գրանցել եք մոտ 11%, բայց դա էլ շատ շրջանակներ պայմանավորում են քիչ մասնակցության հետ, արդյոք դուք վերլուծություններ արել եք ինչով է պայմանավորված 4%-ի հաղթահարումը եւ կտեսնենք արդյոք ըստ ձեր վերլուծությունների Հանրապետություն կուսակցությունը այս տարի խորհրդարանում։ Շնորհակալություն հարցի համար, ասեմ, որ կուսակցության գործունեության ընթացքում նրա ձեռքբերումների կորը եթե գցենք, դա հաջողական է։ Ես կողմ եմ, որ եւ եկել եմ այն եզրակացության իմ այսքան տարիների քաղաքական փորձով, որ քաղաքականությունը չունի այլ գործիք, քան քաղաքական կուսակցությունն է։ Եվ գտնում եմ, որ քաղաքական կուսակցությունները պիտի մասնակցեն ընտրություններին միայնակ առանց դաշինքների, որտեղ դաշինքները թույլ չեն տալիս, որ այդ կուսակցությունները կայանան։ Հայաստանում 100-ից ավել կուսակցություններ կան, որոնք սպասում են ընտրությունների օրվան, դրանից հետո հանում են իրենց կնիկները աճուրդի։ Իսկ դրանց դեմ պայքարելու երկու տարբերակ եմ առաջարկում ես։ Առաջին, արգելել նախընտրական դաշինքները ընդհանրապես, մասնակցում ես ընտրությունների, անցնելուց հետո կազմի կոալիցիա, ինչքան ուզում ես, բայց ընտրություններին պիտի մասնակցես միայնակ։ Եվ երկրորդ, այն քաղաքական կուսակցությունները, ովքեր երկու եւ ավել համապետական ընտրությունների չեն մասնակցում, օրենքի ուժով պիտի համարվեն, լուծարված։ Այս տարբերակն եմ առաջարկել։ Նախկինում մեր կուսակցությունը ընտրություններին, որ մասնակցել է դաշինքներով, եւ այդ ժամանակ մենք հաջողություններ ենք ունեցել, բայց դա դաշինքային հաջողություններ են։ Ես 3 անգամ падգամավոր եմ ընտրվել, ընդ որում 3 անգամներ ցուցակի երկրորդ համարն եմ եղել կամ երրորդ համարը, այսինքն այն քաշող ուժը հիմնականում եղել է մեր կուսակցությունը։ Ապրիլի 12-ին ձերբակալվել է 700 մարդ, 520-ը մեր կուսակցությունից է եղել։ Մարտի 1-ին 1100 ձերբակալված է եղել մեր կուսակցությունից։ Եթե նայում եք ցուցանիշներով, ամենաակտիվը եղել ենք մենք։ Անհատական արդեն որպես կուսակցություն մասնակցելու առումով, որ միայնակ ենք մասնակցել, այստեղ արդեն մեր թվերը հաջողական են։ Եթե 2007 թվականին արևմտյան գաղափարախոսության կրողին, ովքեր ասում էին մեր տեղը Եվրոմիությունն է եւ Միացյալ Նահանգները, տալիս էին 0.7%, 2021 թվականին մեզ տվեցին 3.3%, այս 4 անգամի չափ, այսինքն մենք աճեցինք։ Խնդիրը այստեղ նաև կապված է Արցախյան պատերազմի հետ ու Ռուսաստանի դերի նվազման, բայց նաև կուսակցության գոյատևման։ Հայաստանի Հանրապետության բոլոր նախկին վարչապետները կուսակցություն են բացել։ Որևէ մեկինը բացի Հանրապետություն կուսակցությունից չկա։ Հանրապետական կուսակցությունն է էլի նախկին նախագահի ենել, ոչ թե վարչապետի, ընտրություններին չի մասնակցում։ Խոսրով Հարությունյանը, Արմեն Դարբինյանը, բոլորը Բագրատյանը, իրենք չկան, մենք կանք։ Ինչով եմ համոզված, որ մենք կանցնենք։ Տեսեք, 2021 թվականին ավելի բարդ ընտրություններ էին։ Պատերազմից հետո հուսահատություն, Քոչարյանը շատ ավելի իրատեսական քարոզարշավ էր վարում եւ շատ ավելի լուրջ քարոզարշավ։ Եվ որ կարող է հաղթել, հավանականությունը շատ ավելի մեծ էր, քան այսօրվա հաղթել տվացողներին։ Այդ միանշանակ եմ ձեզ ասում։ Եվ այդ ժամանակ մենք այդ գաղափարներով 3% հավաքեցինք։ Դրանից հետո տեղի ունեցան Հայաստանի Հանրապետության տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններ։ Մենք Հայաստանի Հանրապետության գրեթե բոլոր համայնքներում գոնե մի ավականի ունենք։
Այդ ցուցանիշը Ապարան, Դիլիջան, Իջևան բոլոր տեղերում մենք Թումանյան համայնքում 52% ենք հավաքել ու ամբողջական իշխանություն ենք Հայաստանի այն մեծ այրում։ Սուրեն Թումանյանն է խոշորացված համայնքի ղեկավարը, որը մեր կուսակցությունից է։ Մենք Մեղրի համայնքում 49% ենք հավաքել Բագրատ Զաքարյանով։ Այս մյուս այրում։ Մենք Երևան քաղաքում 11% ենք հավաքել, 11.3։ Այս ամեն ինչը տեղի է ունեցել 2021 թվականի ընտրություններից հետո։ Կուսակցության թիվը 21 թվականի ընտրություններից հետո աճել է 38%-ով։ Այսինքն մեր կուսակցության շարքերն ավելացան։ Մեր կուսակցությունը արևմտյան արժեքներ կրող է եւ այս ընթացքում խաղաղության համաձայնագիրը ստորագրվել է Միացյալ Նահանգներում, TRIP-ը Միացյալ Նահանգներում, երկկողմ համաձայնությունը Միացյալ Նահանգներում, Հայաստանի սահմաններին կանգնել են եվրոդիտորդները, եվրոպական որոշ երկրներ է թվում նաև Ֆրանսիան մեզ սկսել է զենք վաճառել։ Սրանք եթե չեն ավելացրել մեզ, չեն էլ պակասեցրել, չէ՞։ Հետևաբար այն չբավարարող 0.7%-ը ես համոզված եմ, որ մենք հավաքել ենք այս հանգամանքները իմի բերելով, բայց ես համոզվածությունը քիչ եմ համարում, դրա համար այսօր էստեղ եմ։ Ես ինչ եմ անում, համոզում եմ ձեզ, համոզում եմ, որ քվեարկեք մեզ, համոզում եմ, որ ժամանակի մեջ պարտականություն դնեք մեր վրա, որ հաջորդ հանդիպմանը, որ գամ էստեղ, ասեք դուք 5 տարի հետո ասել էիք, որ 45 միլիարդ բյուջե կարող ենք ունենալու է։ Ես նորից եմ ասում, այն ինչ որ ես ասում եմ, այն ինչ որ մենք ծրագրում ենք, որոշակի առումով քաղաքացիական պայմանագիրը անում է ինչ որ չափով, բայց առանց մեզ ինքը չի կարող, ինքը այդ վատ է անելու։ Ինքը այդ վատ է անելու։ Մենք անհրաժեշտ ենք։ Կվետվեք մեզ, որ այդ լավ արվի, ու արվի ճիշտ ժամանակում, ճիշտ ժամանակին։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, հաջորդ հարցի համար Կարինա Հարությունյան։ Բարև ձեզ, շնորհակալություն խոսքը փոխանցելու համար։ Ես Կարինա Հարությունյանն եմ, ՀՊՏՀ քոլեջի ուսանող։ Պարոն Սարգսյան, դուք Control-Z հաղորդման ընթացքում նշել էիք, որ քաղաքականության դաշտը անձնակենտրոն է։ Կխնդրեմ ասել, ինչպիսի լուծումներ եք տեսնում, որպեսզի քաղաքական ուժերը կարողանան գործել գաղափարական հենքով։ Գիտեք, ամենաէական հարցերից է, ինչի ուղղությամբ ես ինքս էլ շատ երկար մտածել եմ։ Ընդհանրապես մարդիկ ընտրություններին մասնակցում են ինչպիսի մոտիվացիայով։ Իմ կարծիքով անձնական, հիմնական առումով, անձնական մոտիվացիայով։ 90-ական թվականներին, երբ որ մենք գնում էինք այն ժամանակ պատերազմը այս բովանդակությունը չուներ, եւ գնում ենք այդ պատերազմի, ես հիմա որ մտածում եմ, որ կարող ենք զոհվել, էլի գնում ենք անձնական մոտիվացիայով, գնում ենք հերոսանալու, կզոհվես, բայց կհերոսանաս։ Հիմի պաշտպանում ես այս քաղաքական ուժին, քո մոտիվացիան ո՞րն է։ Մարդիկ նայում են, ես այս մարդու ծանոթն եմ, իր կուսակցությունից եմ, եթե ինքը եկավ իշխանության, ես էլ այդ մարդու հետ կօգտվեմ այդ իշխանությունից, կարող եմ իմ պրոբլեմները իրեն տեղ հասցնել, կարող եմ նաև իմ մասնագիտական զբաղվածության խնդիրները լուծել եւ այլ եւ այլ։ Ցավոք սրտի, սա այն հիմնական մոտիվացիան է, որը մի կողմ է դնում գաղափարականը։ Եվ բավականին բարդ է մարդկանց համոզելը, որ ձեր ընտրությունը արեք պտուղով, որ ճանաչեք ծառը, որտեղ պտուղն է ցույց տալու ծառը։ Եվ այս առումով անելիքների, այս առումով ինչ անելու լուծումը լրիվ անկեղծ ես չունեմ։ Ես ուզում եմ, որ մարդիկ ընտրեն գաղափարով, որ մարդիկ ասեն ես գնում եմ ընտրության, որովհետև ես համարում եմ, որ մեր տեղը եվրոպական ընտանիքում է,
Ոչ թե գնում եմ եվրոպական ընտանիք, որովհետև ազատ վիզային ռեժիմ կունենամ ու ման կգամ, այլ որովհետև մենք արժեքային համակարգով այդտեղ ենք։ Ես գնում եմ ընտրության եվրոպական ընտանիքի հետ, որտեղ իրենք ժողովրդավարությունը պաշտպանում են եւ իրենց դիտորդները անկեղծ տեսակետ են ասում, ոչ այն մյուս դիտորդների համար, որոնք Հայաստանի բոլոր կեղծված ընտրությունները գալիս ու ճանաչում էին, ասենք, լավն ու անցկացված։ Ես շատ կուզենամ, որ այդպես լինի, բայց Եվրոպան դրան հասել է 50-100 տարում։ Ինձ թվում է մեր ժողովրդավարությունը նոր է եւ այն պաշտպանության կարիք ունի։ Մեր ժողովրդավարության մակարդակում այսօր ձայնագրություններ են սպրտում, որտեղ խոսում են, չգիտեմ, գումարից, շալվարից, սվիտրից ու այլ տեսակ բառապաշարներից, որոնց կողմնակիցը ես չեմ, ես կոռեկտության կողմնակից եմ, ես ընտանեկան արժեքների կողմնակից եմ, ես հայարակելական եկեղեցու, Մասիսարի եւ այլի, ես ամեն ինչը համարում եմ մեր ընդհանուր, մեր կենսակերպի, մեր տեսակի մի մաս եւ ես դրանք երբեք հակադրության մեջ չեմ դնում այլ մոտեցումների հետ։ Ես համարում եմ դրանք ոչ թե հակադիր են, այլ իրար փոխլրացնող են։ Շնորհակալություն։ Հաջորդ հարցի համար Անի Սահակյան։ Անի Սահակյան, Սպիտակի ավագ դպրոց։ Պարոն Սարգսյան, դուք բազմիցս նշել եք, որ ժողովրդավարությունն ու միջազգային ինտեգրացիան որպես երկարաժամկետ հաղթանակի հիմք, սակայն արդյոք աշխարհաքաղաքական իրականության մեջ կան հստակ օրինակներ, որտեղ փոքր պետությունները միայն այդ մոդուլով կարողացել են ռազմականորեն ագրեսիվ հարևաններին զսպել։ Ընդհանրապես կա ասացվածք, որ գուցե շատ բանալ հնչի, չկան մշտական թշնամիներ, չկան մշտական բարեկամներ, կան մշտական շահեր։ Մենք ցանկացած իրավիճակում պիտի նայենք, թե մեր շահերը որ երկրի հետ են համընկնում։ Անկախ նրանից, թե դու ինչքան փոքր ես, եթե դու կոնկրետ որոշված ուղղություն ունես, քեզ աջակցող կլինի։ Դու դեմ ես, քեզ աջակցող կա, դու կողմ ես, քեզ աջակցող կա։ Ես այս առումով քննադատում եմ իշխանություններին իրենց վարած բալանսավորման քաղաքականությունը, որովհետև բալանսավորման քաղաքականությունը մի գիծ ունի, որի զուգահեռը հատման պարագայում այդ քո բալանսավորման արդյունքում ոչ արևմուտքն է քեզ վստահելու եւ քո նեղ վիճակում օգնելու քեզ, ոչ արևելքը։ Այսինքն երկուսի համար էլ անվստահելի ես, եթե դու երկու տեղում ես։ Մարդը իր էությամբ զգուշավոր է, փոփոխություններից վախենում է։ Նույնիսկ բանտում նստած մարդը, երբ որ բանտից պիտի դուրս գա, ինքը վախենում է ազատությունից։ Չգիտի այնտեղ իրեն ոնց կլինի, այստեղ իրեն ավելի կոմֆորտ է։ Հիմի մեր մարդը, երբ որ ես ասում եմ, այ պիտի արտաքին քաղաքական կուրսը փոխվի, պիտի դադարեցվի երկու աթոռի վրա նստելու քաղաքականությունը, որը արդեն վտանգավոր է դառնում, այդ մարդկանց համար քիչ ընկալելի է, քիչ ընդունելի է։ Ես ձեզ ասեմ, բալանսավորողները միշտ հաղթելու են։ Տեսեք, նույնիսկ ընդդիմության մեջ նույն ուժեղ Հայաստանը այսօր բալանսավորություն խոսում։ Ասում են մենք պիտի հարաբերությունները Միացյալ Նահանգների հետ էլ լավ պահենք եւ այլը։ Բոլորը փորձում են մտնել այդ դաշտ։ Ինչու են մտնում։ Բնականաբար իրենք այդ գաղափարը չեն կիսում։ Մենք գիտենք, որ իրենց ուզածը Ռուսաստանի հետ սերտացնելը ու այդ ճանապարհով տանելն է։ Դրա անունը քաղ տեխնոլոգիա է։ Ես լրիվ անկեղծ ձեզ ասեմ, որ ես 25 տարիների քաղաքական կենսագրության մեջ լրիվ անկեղծ երբեք քաղ տեխնոլոգիա իմ ժողովրդի վրա չեմ կիրառել։ Հավատացնում եմ ձեզ նաև, որ ես այդ քաղ տեխնոլոգիաներին տիրապետում եմ շատ լավ։ Ես բազմաթիվ գրքեր եմ այդ ուղղությամբ կարդացել։ 60 տարեկանից հետո 3 ուսուցիչ եմ ունեցել, որոնք ամենաթանկ վճարվողներն են եղել, որոնք Հայաստան է բերել NDI կազմակերպությունը, որոնք անհատական դասընթացներ են անցկացրել իմ հետ, եւ ես աշակերտի նման
թուղթogrիչով առավոտյան գնացել եմ, երեկոյան հետ եկել։ Ես գիտեմ քաղ տեխնոլոգիաները, այդ լայվերը, այդ ձևերը, բայց ես այդ չեմ կիրառում։ Ես ուզում եմ ձեր առաջ կանգնած ասել ճիշտը։ Ես ուզում եմ ասել, որ ես Հայաստանի ապագան տեսնում եմ լուսավոր։ Էդմոն Մարուկյանն ասում է Արամ Սարգսյանը հույսի վաճառական է։ Ես չեմ նեղանում դրանից։ Ես համարում եմ, որ մեր Տեր Հիսուս Քրիստոսն էլ հույսի վաճառականն էր։ Ու ամենամեծ հույսի վաճառականը, որտեղ ինքն ասում էր մեռնելուց հետո էլ կյանք կա։ Հարություն կա։ Ես չեմ կարող այդ կարգի հույս տալ։ Բայց ես տեսնում եմ այն հույսը, որ մենք ոտքի կանգնելու ենք։ Ես տեսնում եմ այդ հույսը։ Ու այդպես լինելու է։ Հարցին պատասխանելով պիտի ասեմ, որ այսօրվա մեր փոքր լինելը բացարձակ չխանգարեց, որ մեր շահերի հետ համընկնող Եվրոմիության եւ Միացյալ Նահանգների շահերը համատեղվեն եւ մենք կարողանանք նոյեմբերի 9-ի փաստաթղթից շրջանցել, դրա 9-րդ կետը իրականություն չդարձնել եւ օգոստոսի 8-ին Վաշինգտոնում փաստաթուղթ ստորագրել, թեկուզ նախաստորագրել, բայց ունենալ գոնե այս ամիսներին խաղաղություն, որ սահմաններին չի կրակվել։ Այս նշանակում է, որ այո, շահերի համընկման դեպքում, անկախ նրանից փոքր ես թե մեծ, կարող ես հաջողության հասնել, եթե ճիշտ ուղի ես բռնել։ Շնորհակալություն, հաջորդ հարցի համար Վիկտորիա Ավետիսյան։ Ողջունում եմ պարոն Սարգսյան, ես Վիկտորիան եմ Ավետիսյան, Քանակ Երևանի Միշակայք դպրոցի աշակերտուհի։ Դուք ասում եք, որ հանքարդյունաբերության զարգացման միջոցով պատրաստվում եք 5 տարում կրկնապատկել պետական բյուջեն, բայց Հայաստանում հատկապես հանքարդյունաբերության տարածքին հարակից համայնքներից մի շարք բողոքներ են բարձրաձայնվել ջրի, օդի եւ հողի աղտոտվածության վերաբերյալ։ Դուք ինքներդ ձեր խոսքում նշեցիք, որ ջուրը կյանք է, այսպիսով ձեր գործունեությունը հակասում է ձեր իսկ ասածին։ Որն է այն կարմիր գիծը, որից այն կողմ տնտեսական շահը ձեզ համար ընդունելի չի լինի։ Շնորհակալություն։ Ընդհանրապես բարեկեցությունը առաջին հերթին ամբողջանում է մարդու առողջությամբ։ Ստիվ Ջոբսը դրա փայլուն օրինակն է։ Ինքը ասում է կյանքը փողով չես գնի։ Ինքը ձեր հարցին պատասխան էր տվել, որ չգիտեմ, $50 ժամացույցը եւ $50,000 ժամացույցը նույն ժամանակն են ցույց տալիս։ Ոչ մի տարբերություն։ Բայց տնտեսությունն է, որը կարող է համապատասխան նյութական միջոցներ ու ռեսուրս տրամադրել, որը իր հնարավորություններով կարող է բարեկեցություն ապահովել։ Չգիտեմ, բառախաղի նման բան դարձավ, բայց կոնկրետ ասեմ, որ կարմիր գիծ չունի տնտեսությունը։ Տնտեսությունը ինչքան զարգացած ու հարուստ, այնքան ավելի այդ բարեկեցության հնարավորությունը ու նման ներուժ ունենալու հնարավորությունը շատ ավելի մեծ բուժվելու, լավ կրթություն ստանալու։ Գիտեք, աշխարհում ամենաթանկ բանը գիտելիքն է։ Ով առաջինը հորինեց, նա հազարապատիկ շահույթ է ունենում։ Բայց գիտելիք արտադրելը ինքը թանկ հաճույք է։ Գիտելիք արտադրելու համար պիտի ունենաս լավ դասախոսներ, գերհագեցած լաբորատորիաներ։ Ես օրինակ եղել եմ Հարվարդում։ Հարվարդի պուրակում կարող ես հանդիպել բազմաթիվ բիզնեսմենների, որոնք այդ նոր ստեղծագործող կամ ստեղծող երիտասարդներին ասում են մենք պատրաստ ենք
քո այս գաղափարը իրականություն դարձնել, գումար դնել դրա վրա։ Եթե դու մեզ դրանից 40% տաս։ Կամ շատ մեծ ընկերություն եմ տեսել, ամերիկյան շատ խոշոր Ford ընկերությունը պատվեր էր տալիս, ասում էր իմ մեքենան այս խնդիրն ունի։ Ես այսքան ֆինանսավորում եմ, լուծեք այդ խնդիրը։ Իսրայելի գիտնականների միստվար զանգված շաբաթվա մեջ մի անգամ թռնում է Միացյալ Նահանգներ Հարվարդի համալսարան դասավանդելու հետ գալու միայն մի բանի համար, ոչ աշխատավարձի, որպեսզի կարողանա այդ համալսարանի լաբորատորիաներից օգտվել։ Այսինքն այդ երկրներում բուհերը ոչ միայն սովորեցնում են, որ դուք, ասենք, ջրավազանը մտնելուց գորակևրի կա, այն նույն չափի ջուր թափվեց։ Իրենք սովորեցնում են ապրանք արտադրել։ Այսինքն դուք սովորում եք նոր բան ստեղծել։ Շատ կարևոր է թե գիտելիքը հավաքել, թե նոր բան ստեղծելը։ Եվ այս համատեքստում ես գտնում եմ, որ ցանկացած նոր ստեղծվող բան նոր արդյունք ու գերշահույթներ է ապահովում։ Իսկ այդ նոր արդյունք ու գերշահույթները բերում են կեցության ավելի բարձր մակարդակի։ Ձեր հարցի բովանդակությունը տնտեսությունը ինչքանով կարող է բնապահպանական առումով առողջությանը վնաս տալ եւ որն է այն գիծը։ Պատասխանեմ հետեւյալ կերպ, որ արդյունաբերությունն ու բնապահպանությունը վերջին տարիներին սկսել են բավականին համերաշխ ապրել։ Օրինակ նույն Ճապոնիայում առողջարանի կողքին մետաղաձուլական գործարան կա եւ օդի մաքրությունը Դիլիջանի օդի մաքրությունից պակաս չի։ Այսինքն կարողացել են հասել այդ մակարդակին, բայց այդ կարմիր գիծը որտեղ պիտի կանգնել, այդ հիմա չի մեր համար։ Ինչու հիմա չի։ Աշխարհի որևէ երկիր մեզ փող չի տալու, որ մենք այդ գումարը դնենք մեր գիտության ու կրթության զարգացման վրա։ Աշխարհի այդ երկրները այդ գումարը դնելու են իրենց երկրի գիտության ու կրթության զարգացման վրա։ Աշխարհի որևէ երկիր մեզ գումար չի տալու, որ մենք այդ գումարը դնենք մեր բանակի զորացման վրա։ Իրենք իրենց երկրի բանակներն են զորացնելու։ Մենք ինքներս այդ փողը պիտի դնենք։ Հիմա ես առաջարկում եմ այդ գումարը դնել մեր հանքահունքային ռեսուրսները օգտագործելով։ Այո, իրենք էկոլոգիային, բնապահպանությանը որոշակի վնաս են տալու։ Իմ առաջարկը սա է։ Դուք ունեք ուրիշ առաջարկ, որը կարող է այդ խնդիրը լուծել։ Առավել եւս այս պատերազմից հետո, առավել եւս մեր տնտեսական ու ներքաղաքական իրավիճակներում ես չգիտեմ։ Եթե գիտեք, եթե առաջարկեք, մեծ սիրով գյուտ արած կլնեք։ Իրիկունը կզանգեմ, ձեզ հանգիստ չեմ տա, կասեմ ասեք, հələ նորից ասեք, որտեղ մարգան, որտեղ գտնեմ։ Ես ման եմ եկել, չեմ գտել։ Բայց ես տեսել եմ բազմաթիվ երկրների օրինակներ, որոնք իմ ասած տարբերակով են գնացել։ Շատ հեռու չգնամ, Ադրբեջանը։ Դուք գիտեք, որ Աբշերոնում նավթի արդյունահանումից իրենք Կասպից ծովը չեն աղտոտում, խայտառակ։ Ի տարբերություն մեզ, իրենք ճիշտ ընտրություն արեցին։ Իրենք բերեցին British Petroleum-ին, որը լավ տեխնոլոգիաներ բերեց։ Ես օրինակ ինչի էի պաշտպանում Ամուլսարին։ Ամբողջ քաղաքական դաշտում, այն որ հարցնում էր կցորդեք թե չէ։ Միայն մենք էինք, որ Ամուլսարին պաշտպանում էինք։ Նույն քաղաքացիական պայմանագիրը մեր դեմ էր ու կատեգորիկ դեմ էր, ու հիմա էլ է դեմ։ Ու այդ Ամուլսարի շահագործումը, որ այդքան ձգվեց, նաև իրենց մեղքն էր։ Իսկ ինչ է ես Ամուլսարին պաշտպանում։ Ամուլսարի վերագործարկելուց հետո այս ձեզ, ովքեր բնապահպանության հետ սեր ունեն, հրավիրում եմ գտեք ինձ, միասին գնանք այդ արտադրությունը նայելու։ Որից հետո ես ձեզ կտանեմ Արարատի ոսկու ֆաբրիկայի արտադրությունը նայելու եւ Քաջարանի պղնձամոլիբդենային
ֆաբրիկայի ֆլոտացիայի բաժինը նայելու։ Դուք կտեսնեք 100 տարվա տարբերություն բնապահպանական առումով։ Այդ դրա կառուցումից հետո ես կարող եմ գնալ, ասենք, քաջարանի ֆաբրիկայի տնօրենին կամ նրա սեփականատիրոջը Տրոցենկոին ասել. հարգարժան պարոն Տրոցենկո, ինչու դուք չեք դնում նույն տեխնոլոգիաները, ինչը կիրառել են ամուր սարում։ Եվ ինչու եք իմ երկրի բնությունը աղտոտում։ Ասացիս իմաստը ժամանակակից տեխնոլոգիաներ բերելու եւ ժամանակակից մեթոդներով այդ ամեն ինչը կիրառելու։ Ես նկարչական կրթություն ունեմ, բնությունը շատ սիրում եմ, նկարում եմ նաեւ այնպես որ բնության թշնամի չեմ, բնապահպանների թշնամի չեմ։ Շնորհակալություն։ Հաջորդ հարցի համար Շուշանիկ Մանթաշյան։ Ողջունում եմ բոլորին, շնորհակալ եմ հարցի հնարավորության համար։ Ես Շուշանիկ Մանթաշյանն եմ, Վալերի Բրիսովի անվան պետական համալսարանից։ Պարոն Սարգսյան, ձեր ելույթներից կարելի է նկատել, եզրակացնել, որ դուք քննադատական մոտեցում ունեք Ռուսաստանի հետ համագործակցության նկատմամբ, ինչպես նաև ձեր կուսակցության անվտանգային ծրագրում նշված է հապկից եւ Ռուսաստանի հետ համատեղ հակաօդային ուժերից դուրս գալու մասին։ Այս համատեքստում կխնդրեի պարզաբանել, թե ինչպես եք ապահովելու Հայաստանի համար անցումային անվտանգային շրջանը դուրս գալու գործընթացից մինչև ձեր նշած երկրների, ինչպես նշված էր ձեր կուսակցության ծրագրում, ԱՄՆ-ի եւ Ֆրանսիայի հետ համագործակցության մեջ մտնելու։ Շնորհակալություն։ Գիտեք, ինքը շատ բարդ խնդիր է, բայց բարդությամբ հանդերձ ինքը լուծում է պահանջում։ Եթե նայեք մեր ծրագիրը անվտանգության առաջի կետով ասում է դուրս գալ միասնական հակաօդային պաշտպանությունից։ Չի ասում հապկից, ասում է միասնական հակաօդային պաշտպանությունից։ Ինչու՞։ Որովհետև եթե օդային տարածքը պաշտպանված չէ, մեր այսօրվա գնաց բոլոր զերկերը լինի Հնդկաստանից, Ֆրանսիայից, թե սեփական արտադրության 2 օրվա մեջ վերածվելու են մետաղի ջարդոնի։ Որպես օրինակ ասեմ, որ Հայաստանը 2020 թվականի պատերազմում ուներ S-300 հակաօդային պաշտպանության հրթիռներ, որոնք բավականին թանկ զենք են, որոնք մինչև 300 կիլոմետր հեռահարության վրա մեծ արագությամբ թռչող ինքնաթիռներ կամ հրթիռներ խոցելու համար են, եւ որոնք բավականին թանկ են, 1 միլիոնից ավել։ $100,000 արժողությամբ բայրակթարները 3 օրվա մեջ մեր S-300-ները վերածեցին մետաղի ջարդոնի։ Պատերազմի օրերին ադրբեջանական անօդաչու սարքերը եկան, պտտվեցին Աբովյան քաղաքի վրայով հետ գնացին։ Հայաստանի Հանրապետության վարչապետն էլ հանրային հեռուստատեսությամբ հայտարարեց, որ այդ ժամանակ Հայաստանի Հանրապետության հակաօդային պաշտպանությունը անջատված է եղել։ Բնականաբար ինքը չի անջատել կամ Հայաստանի գենշտաբը։ Անջատել է այն կառույցը, ում հետ մենք համատեղ ենք։ Այսինքն այդ համատեղ կառույցը դուրս գանք, դուրս չգանք, անհրաժեշտ պահին չի աշխատել։ Ավելին, մեզ առաջնային պետք է հակաօդային պաշտպանության նոր միջոցներ։ Ես վստահաբար եմ ձեզ ասում, ձեր տարիքի այն զինվորները, ովքեր 44 օրյա պատերազմում էին, իրենց խիզախությամբ գերազանցում են աշխարհի բոլոր ժողովուրդների զինվորներին։ Մի բան էր պետք՝ օդը փակել։ Եթե օդը փակ լիներ, այդ պատերազմի արդյունքը հետ չէր լինի։ Այդ զինվորի խիզախության առաջը որևէ մեկը չէր կարող փակել։ 90-ական թվականների պատերազմի ժամանակ ադրբեջանցիները շատ տանկեր ունեին, սպառազինությունն իրենց ավելի շատ էր։ Բայց մենք ինչ ունեինք։ Հերոս տղաներ, որոնք իրենց կյանքի գնով վերցնում էին այդ նռնակը, հարձակվում էին այդ տանկի վրա ու մինչև սպանվելը հասցնում էին այդ նռնակը այդ տանկի վրա նետել։
կամ համապատասխան գնդացիրով կանգնում էին ու կրակում էին, իրենք զոհվում էին, բայց իրենց ընկերները փրկվում էին։ Հիմա այդ անօթաչուի վրա այդ նռնակը չես նետի։ Դրա դեմ պայքարի այլ մեթոդ է պետք։ Անզորությունը պատերազմում խուճապ է առաջացնում։ Անզորությունը պատերազմում խուճապ է առաջացնում։ Բաց օդային տարածք ունենալը անզորության համար մեկ ցուցիչն է։ Իրանի այսօր պատերազմում այն որ թելադրում են, այս ամեն ինչը նրա հետևանք է, որ օդային տարածքը բաց է։ Հետևաբար ցնցումով կլինի թե առանց ցնցումների։ Այս խնդիրը, որը մենք պիտի լուծենք։ Տեսեք, Միացյալ Նահանգները մեզ գեր ժամանակակից աշխարհի ամենաառաջադեմ հակաօդային պաշտպանության սարքեր նվիրեց, կարծեմ 6 հատ։ Այս վերջին, երբ որ Միացյալ Նահանգների փոխնախագահներ եկել Հայաստան։ Բայց այդ սարքերը հետախուզական սարքեր են, դրանք հարվածային չեն, դրանք պաշտպանական են։ Մեզ հակաօդային նաև սարքեր են պետք, որոնք կարող են մարդուն մարտնչել, օդուժ է պետք, հետևաբար այստեղից դուրս գալ է պետք։ Նույնը հապկի մասով։ Հապկը չի ճանաչել Հայաստանի սահմանները, հապկը համարում է, որ երբ որ Հայաստանն ու Ադրբեջանը սահմանազատում կանեն, այդ ժամանակ նոր ինքը որոշ պարտականություններ կունենա իրականացնելու, հետևաբար ինքը հրաժարվում է իր ֆունկցիաներն անելուց։ Հապկը նաև Չինաստանում, Ուկրաինայում չի արդարացնում իրեն, որովհետև եթե հապկը գոյություն ունեցող կառույց էր, ապա Ուկրաինայում ոչ թե հյուսիս կորեացիների կբերեին մարտնչելու, այլ հապկի զինվորներին։ Ինքը քաղաքական կառույց է, ինքը որպես ռազմական գոյություն չունի։ Հետևաբար մեզ փոխարինող կառույց է պետք, եւ քանի այնտեղից դուրս չեք եկել, նորը չեք ունենա։ Իմ պատասխանը հետևյալն է։ Թե նոր հակաօդային պաշտպանություն ունենալու համար պիտի դուրս գալ Ռուսաստանի հետ միասնական հակաօդային պաշտպանության համաձայնագրից եւ թե նոր ռազմական դաշնակից ունենալու համար պիտի հրաժարվես հին դաշնակցից։ Այլ տարբերակ գոյություն չունի։ Այս հավի ձվի պատմությունը չի։ Նույնն է նաև տնտեսականը։ ԵԱՏՄ-ից դուրս չեկած, դուր չես կարող Եվրոմիության անդամ դառնալ։ Ինչը բազմաթիվ անգամներ թե ռուսական կողմից են ասում եւ ճիշտ են ասում, եւ թե այս կողմից, Եվրոմիության կողմից, որտեղ մենք պիտի որոշենք։ Այսինքն նախ պիտի դուրս գաս, հենց դուրս եկանք, բնականաբար այդ թևերից առաջարկություններ կլինեն եւ ռազմական նոր դաշինքներ կստորագրվեն։ Առավել եւս որ անգամ նույն հակաօդային պաշտպանության մեջ լինելով մեծ սարքավորումներ տրամադրում են։ Շնորհակալություն։ Հաջորդ հարցի համար Միասնիկ Խաչատրյան։ Շնորհակալություն պարոն Սարգսյան, ես Միասնիկ Խաչատրյանն եմ Հայաստանի ամերիկյան համալսարանից։ Դուք որոշակի պատասխանեցիք իմ նախատեսված հարցին, բայց որոշ չափով զարգացնենք իմ հարցը, այսպիսով դուք նշեցիք կոալիցիաների կարևորությունը ժողովրդավարությունների մեջ, այո, դրանք շատ կարևոր են, սակայն եթե մենք վերցնենք վիճակագրությունները մենք կնկատենք, որ զարգացած ժողովրդավարություններում, օրինակ Գերմանիայում 2002 թվականից սկսած բոլոր կոալիցիաների կոմբինացիաները, այսինքն կուսակցական կառուցվածքները տարբեր են եղել, եւ այն պարագայում, երբ դուք ասում եք, որ քաղաքացիական պայմանագրի հետ եք կոալիցիա կազմելու, եկեք վերցնենք այն հնարավորությունը, որ դա դոգմա չէ, եւ դուք էլ կարող եք կոալիցիա կազմել այլ ուժերի հետ եւ դա հաշվի առնելով այն հանգամանքը, որ դուք աշխատել եք վարչապետի պաշտոնում Ռոբերտ Քոչարյանի նախագահության ժամանակ եւ երկդաշինքի կազմում համագործակցել եք Նիկոլ Փաշինյանի հետ, այսպիսով ունեք փորձառություն երկու գլխավոր ընդդիմադիր ուժերի հետ համագործակցության, այդ ձեր փորձառությունը ձեզ ինչպես կդրթի, ինչ գործոններ ձեզ կդրթեն, օրինակ մտածել արժի համագործակցել Փաշինյանի հետ, թե արժի համագործակցել օրինակ Ռոբերտ Քոչարյանի հետ։ Տեսեք, Ռոբերտ Քոչարյանի տարիներին վարչապետության գնալու իմ խնդիրը պիտի ասեմ, որ հենց առաջի առաջարկը մերժել եմ գնալու, որտեվ ես սեմենտի գործանի տնօրեն էի եւ քաղաքական կյանքում ինձ ընդհանրապես չէի պատկերացնում։
Ուղղակի տանկերը իջել էին քաղաք, տանկեր իջեցնողները մտածում էին, որ դա շարունակություն է լինելու, իրենք Վազգենի ընկերներն էին եւ իրենք համարում էին, որ եթե ես չգամ, ապա Վազգենի ընկերներին դավաճանած կլինեմ։ Դրա համար ես եկա։ Բայց իմ քաղաքական հայացքները ու Ռոբերտ Քոչյանի, իմ տնտեսական մոտեցումներն ու Ռոբերտ Քոչյանի տնտեսական մոտեցումները կատեգորիկ տարբերվում էին։ Ես արդյունաբերության զարգացման կամ արդյունաբերությանը թափ տալու կողմնակից եմ եղել։ Ռոբերտ Քոչյանի տարիներին ձեր մեջ տարեցներ չկան, ձեր ծնողներին կարող եք հարցնել։ Հայաստանում ամեն տեղ սկսեցին բենզալցակայաններ հայտնվել եւ սրճարաններ։ Ինքը սպասարկման ոլորտի կամ սպասարկման դաշտի կողմնակից էր։ Օրինակի համար ասեմ, ես որոշեցի վերագործարկել Նայիրիդ գործարանը եւ Ռոբերտ Քոչյանն ասաց, որ ինքը դրան դեմ է։ Նայիրիդ գործարանը կանգնած էր քիմիական գործարանը։ Ասաց, որ չի կարող, իր բառով ասեմ, ինքն ասաց, որ դա չորնայա դնոյ է, այդտեղ դրած փողը կորած է, որ գործարանը թալանված է, իզուր գումար է ծախսվելու, հետևաբար ինքը դեմ է։ Ես ասացի, ես վստահ եմ, որ գործարկեմ ու ինքը կաշխատի։ Ասաց թուղթ գրի, ուղիղ հարցրեցի, ասի պարոն նախագահ, ղազագիր եք ուզում։ Ասեց այո, վերցրեցի թուղթը վրան գրեցի ղազագիր։ Ու գրեցի, որ ես իմ պարտականության վրա եմ վերցնում, որ եթե Նայիրիտը չաշխատի, ապա պատասխանատուն ես եմ։ Նայիրիտը ունի 8 ացեք։ 2-ը միշտ կանգնում են, 6-ը աշխատում են։ Մենք աշխատեցինք 2 ացեկով եւ 20% շահութաբերություն ունեցանք։ Ու խնդիրը ոչ թե նրանում էր, որ մենք նոր գյուտ էինք արել, ուղղակի կաուչուկի գները թանկ էին եւ ես մի նշաձող դրեցի։ Կաուչուկ պիտի վաճառի միայն գործարանի տնօրենը։ Տնօրենը գող լինի թե ավազակ, ինքը այդ բանվորների հետ շփվում է եւ նրանց աշխատավարձը կտա։ Չի կարող չտալ։ Առաջնային հոգալու է այդ խնդիրը։ Այդ ժամանակ կաուչուկ վաճառում էին բոլորը։ Եվ քաղաքական շրջապատի այդ ազգ-տակ բարեկամներ, Քավոր Սանիկ այդ համակարգներ։ Մի խոսքով, դրանից հետո հաջորդը Քաջարանն էր։ Քաջանի գործարանը գնում էր սնանկության, եւ տնօրենը ինձ բողոքեց, որ Քաջանը տանում է սնանկության։ Եվ ես պարզեցի, որ սնանկության տանելու պատճառը հետեւյալում է, որ մոլիբդենի խտանյութը բերում են Երևան, մաքուր երկաթում դրանից ֆերոմոլիբդեն են ստանում, եւ դա վաճառում են, փողը չեն տալիս գործարանին։ Ես գնացել եմ Քաջարան, 6 օր մնացել եմ Քաջարանում դրել եմ ֆերոմոլիբդենի 2 վառարան։ Քանի որ ցեմենտի վառարանի նման վառարան էր, ես էլ դրան լավ տիրապետում եմ, բայց պայման եմ դրել գործանի տնօրենի հետ այն ժամանակվա Լուսահոգի Մաքսիմի հետ, որ ինքը ագարակի գործանն էլ կանգնած էր, հանքը ջուր էր լցված, որ ես Քաջարանում ֆերոմոլիբդեն եմ արտադրում, ինքը իր գործարանում ունեցած ջրի պոմպը տալիս է, որ տեղադրենք ագարակում ու ագարակի հանքը բացենք։ Եվ այդպես է եղավ, ինքը մի օր ավելի շուտ հասցրեց պոմպը դնել, ես ուղիղ 7 օրում ֆերոմոլիբդեն ստացա Քաջարանում, ասեցի, վերջ պարոն նախագահ, այլևս Երևանի մաքուր երկաթի գործարան ֆերոմոլիբդեն չի գալու։ Այդտեղից տնտեսական հակադրությունը գնաց, որովհետև այդտեղ բացի մոտեցումը արդյունաբերությանը կար նաև անձնական շահագրգռվածություն, գործարանի սնանկացում, սնանկությամբ սեփականաշնորհում եւ այլը, եւ ես կարողացա հետաձգել այդ ամեն ինչը։ Հետևաբար առաջնային էսեր կար նաև 2 հոկտեմբերի 27-ի դատավարությունը, այդ դատավարության համատեքստում ձերբակալվել էր նախագահի աշխատակազմի ղեկավարը, որի մասով ոչրագործողները ցուցմունքներ էին տալիս, իսկ ինձ ազատելուց հետո անմիջապես ազատ արձակվեց եւ ոչրագործների ցուցմունքները փոխեցին, որ իրենք այդ ցուցմունքները իբր տվել են ծեծ ու ջարդի վրա։ Այսինքն 2 հանգամանքով ես խանգարում եի Ռոբերտ Քոչարյանին, նախ արդյունաբերության նկատմամբ ունեցած իմ մոտեցումների, 2 հոկտեմբերի 27-ի դատավարության առումով, աշխարհակաղակական առումով, այստեղ այնքան տարբեր են մեր մոտեցումները։ Ռոբերտ Քոչարյանը չի բացառում կամ դիտարկում է, այսպես ասեմ, միութենական պետության գաղափարը որպես քննարկման թեմա։
Ինքը ամբողջությամբ ռուսական համատեքստում է։ Ինքը ռուսական համատեքստի ամենաազնիվ քաղաքական գործիչն է։ Ինքը ասում է, որ այո, ես գտնում եմ, որ այդ համակարգը ճիշտ է եւ պատրաստ եմ այդ համակարգով ճիշտ աշխատել։ Էս իմ համար շատ ավելի ազնիվ է, քան տարբեր իրենց արևմտյան թևերից իբր ներկայացող կամ բալանսավորող իբր ներկայացրող տարբեր կուսակցությունների այս մոտեցումներ։ Բայց երբ որ կա կոալիցիա ձևավորելու պահանջարկ, որովհետև այսպես է, կամ ձևակերպում ես կոալիցիա, կամ նոր ընտրություններ է լինում։ Ես վստահեցնում եմ ձեզ, որ հունիսի 7-ին մեր ժողովուրդ հայոց քարոզարշավից այնքան է հոգնած լինելու, որ այն մարդով ասի չէ կոալիցիա չեմ կազմում, նոր ընտրություններ, այդ մարդը գրվելու է երկրի կամ է ժողովրդի սրտի կամ տանը դրած գրքի սև ցուցակում։ Հետևաբար կոալիցիա ձևավորելու առումով դու նայում ես գաղափարական առումով ում հետ են քո գաղափարներն ավելի մոտ։ Բնականաբար բալանսավորողները, որ ասում են Ռուսաստանի հետ լավ լինենք, բայց նաև ԿՊ-ն քայլեր է անում դեպի արևմուտք եւ Ռուսաստանը ուզում է ԿՊ-ի ղեկավարին փոխել կամ նրան տեսնում է մեռած, ցանկանում է տեսնել մեռած, բնականաբար ԿՊ-ի հետ, որտեղ գաղափարական առումով լրիվ տարբեր են Քոչարյանի հետ։ Ու նրանց հետ որևէ առումով կոալիցիա կազմելու տարբերակ ես չեմ տեսնում։ Ասեմ ավելին, իրենք էլ չեն տեսնում։ Եթե նույնիսկ մենք առաջարկենք, ասենք եկեք կոալիցիա կազմենք, իրենք հրաժարվեն, իրենք իմ հետ կոալիցիա չեն կազմի։ Ինքը իր գրքում իմ մասին վատ բաներ է գրել, Աստված իր հետ, ես իր հանդեպ չարություն չունեմ։ Շնորհակալություն, հաջորդ հարցի համար Անուշ Սարգսյան։ Բարև ձեզ, ես Անուշ Սարգսյան, Հայաստանի Պետական տնտեսագիտական համալսարանից։ Պարոն Սարգսյան, իմ հարցը վերաբերում է հետևյալ հարցին, IRA-ի վերջին հարցումների համաձայն Հայաստանի քաղաքացիների շուրջ 30%-ը չի կողմնորոշվել, թե ում է իր ձայնը տալու առաջիկա ընտրություններին։ Ըստ ձեզ, ինչ պետք է անի Հանրապետություն կուսակցությունը, որպեսզի այս մարդկանց համոզի գնալ ընտրությունների եւ մասնակցի ընտրական process-ներին։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ շատ, ասեմ, որ քաղաքականությունը հենված է սոցիոլոգիայի վրա։ Սոցիոլոգիան շատ կարևոր է։ Եթե դու չունես սոցիոլոգիական հարցումներ, դու մութ սենյակում ես շարժվում։ Ասեմ նաև, որ սոցիոլոգիան կոնկրետ թվերի առումով այդքան էլ ճշգրիտ չի։ Ինչու։ Հիմնավոր եմ, օրինակ Միացյալ Թագավորությունում Անգլիայում, երբ որ հարցում անցկացրեցին, իսկ հարցումն անցկացնում էին աշխարհի բոլոր լավագույն հարցում կազմակերպող ընկերությունները, այդ թվում նաև IRA-ն, ցուցանիշները հարցումների ցույց էին տալիս, որ Բրիտանիայի ժողովուրդը մերժելու է Եվրոմիությունից դուրս գալու առաջարկը։ Այսինքն Brexit տեղի չի ունենա։ Բայց իրականում քվեարկությունը ցույց տվեց եւ Մեծ Բրիտանիան դուրս եկավ Եվրոմիությունից։ Վերջին ընտրությունը Թրամփ թե Հարիս։ Հարիսը պիտի հաղթեր, բայց հաղթեց Թրամփը։ Այսինքն մարդիկ միշտ չէ, որ հարցումներին կոնկրետ անձի առումով ճիշտ են ասում։ Բայց կմասնակցեն, թե չեն մասնակցի։ Այս առումով ճիշտ են ասում։ Ինչպես մեկ բառով կբնութագրեն Հայաստանի Հանրապետության այսօրվա իրավիճակը։ 99% ճիշտ են ասում։ Ու երբ որ այդ հարցման տվյալով մարդիկ ասում են լավատեսական կամ ասում են մտահոգիչ, երբ որ քաղաքական գործիչը նայում է այդ հարցումը ու ինքը հեռուստատեսությամբ ասում է, գիտեք ինչ, շատ մտահոգիչ է այդ ապագան, այդ 99% մարդը ասում է, ինչպես է մտածում, դες ճիշտ է ասում։ Ես էլ եմ մտածում, որ սկսում է այդ մարդուն լսել, քանի որ իրպես է մտածում։ Այսինքն սոցիոլոգիան այս առումով լուրջ բովանդակություն ու իմաստ ունի, ու ինքն ուղղորդում է քաղաքականությանը։ Ես կարող եմ ասել, որ այդ թվերը շատ արագ փոփոխվող են։ Ես այսօր ամերիկյան մի ուրիշ ընկերության շատ լուրջ հարցումի եմ ծանոթացել, որը փակ հարցում է եւ չեմ կարող բարձրաձայնել անունը, բայց նմանատիպ ընկերություն է, եւ այդ հարցումներով ինչը ամենազարմացնողն էր, հարցվածների 92%-ը
ասել է, որ ինքը մասնակցելու է ընտրությունների։ Անկեղծ ասեմ, ինձ այդքան էլ չի ուրախացնում այդ, որովհետև ես կարծում եմ, որ 80-ից 70,000 քվեն մեր կուսակցության պարագայում իրատեսական է, իսկ եթե այդքան ավել մասնակցեն, այդտեղ խնդիր է առաջանալու, բայց մարդիկ այդպես են ասել, ու իրենք հիմնականում հիմնավորել են, որ իրենք համարում են, որ իրենց քվեից բան է կախված, որոշիչ է։ Ընդամենը 35% մարդ էր համարել, որ ընտրությունները կարող են կեղծվել, բայց այդ կեղծվելը համարել էր ոչ թե ֆիզիկական ուժով կեղծելու բիրտ ուժով, այլ ադմինիստրատիվ ռեսուրսը օգտագործել, թոշակները բարձրացնել եւ այլ այս կարգի պատրվակներ։ Այսինքն հարցումները այնպիսի բան են, որ իրենց բոլոր նրբերանգները պիտի ուսումնասիրես, որից հետո կարող ես ընդհանուր հայտարարի գալ ու ասել թե ինչն է։ Այնպես որ միայն մեկ ցուցանիշով բավականին բարդ է։ Իսկ ինչ անելու պատասխանը մեկն է։ Մաքսիմալ ակտիվ լինել ես քարոզարշավի շրջանակներում եւ փորձել ձեր շրջապատի пассив մարդկանց բացատրել, որ ձեր քվեն արժեք ունի, որ արժի այսքան առաջադրված թիմերի միջից ընտրել որևէ մեկին, դառնալ այդ թիմի, այսպես ասեմ, երկրպագուն, այնպես ինչպես ինչ-որ երկչի եք երկրպագում կամ ինչ-որ ֆուտբոլային թիմի, տարածել այդ մարդու ասված տեսակետները, տարածել նրա դրած հաղորդագրությունները, ընտրությունից հետո կջնջեք այդ ամեն ինչը, իսկ եթե մեր թիմի անդամ եք ու կարող եք ձեր հետ էլ եւս լրացուցիչ 7 մարդ բերել, այդ դեպքում ասենք, այն ինչ որ ես խոստացա, այդ հաստատ կկատարվի։ Շնորհակալություն, սիրելի մասնակիցներ, քանի որ մենք արդեն ունենք ժամանակի խնդիր, ես դահլիճից կվերցնենք վերջին հարցը։ Կարապետ Մխիթարյան։ Ողջունում եմ բոլորին։ Իրականում պարոն Սարգսյան, այնքան մանրակրկտորեն էիք պատասխանում հարցերին, որ ես իմ բուն հիմնական հարցի պատասխանները կարծես թե ստացել եմ, եւ ինձ մնում է մի վերջին հարցի հնարավորություն, որը ցանկանում եմ ընձեռել ձեզ։ Դուք ձեր հարցազրույցներից մեկում ասել եք, որ դուք ցանկանում եք հաղթել Ռոբերտ Քոչարյանին եւ դուք հաղթելու եք Ռոբերտ Քոչարյանին։ Ես ցանկանում եմ իմանալ ինչու եք առանձնացնում հենց Ռոբերտ Քոչարյանին եւ ինչ քայլերի հաջորդականությունից հետո եք դուք ձեզ հրճակելու այդ պայքարում հաղթող։ Շնորհակալություն։ Շատ շնորհակալ եմ։ Այո, ես ասել եմ նման բան։ Հաղթել ասելով ես ի նկատի չունեմ բրսկամարտի հրավիրել, ասեմ, որ Ռոբերտ Քոչյանի դրական հատկանիշներից մեկն է, որ ինքը շատ սպորտային է, ես էլ առավոտները վազում եմ, բայց ինքը միշտ է մանրամասնությամբ զբաղվել եւ լավ սպորտային իրավիճակում է եւ բացարձակ էդի նկատի չունեմ։ Հաղթել ասելով ի նկատի ունեմ արևմուտք թե Ռուսաստան աշխարհակաղակականով։ Այսինքն նույնիսկ այն ժամանակ, երբ որ խոսում էինք արևմուտք թե Ռուսաստանից, ինքը համարում էր, որ առանց Ռուսաստանի մոտավորապես այն թեզը, ինչ մեզանում կա, թուրքերը մեզ կուտեն։ Ես միշտ դրան դեմ եմ եղել, միշտ փորձել եմ, ասենք, նույնիսկ այն ժամանակ, որ իրար հետ լավ հարաբերություններ ունեինք։ Ինքը վարչապետ, ինքը նախագահ էր, ես վարչապետ էի, այդ նույն կառավարության համառանոցում երեկոյան իրար հետ զրուցում էինք ու այդ բանավեճը կար ու այդ բանավեճում միշտ ես այն ժամանակ էլ արևմտյան այդ դիրքորոշման կողմնակիցն էի եւ կողմնակից էի խնդիրը լուծել Մինսկի խմբի շրջանակներում։ Բացեմ մի բան էլ, այս պատերազմի 44 օրյա պատերազմի այդ թեժ օրերին վարչապետ Նիկոլ Փաշինյանը քաղաքական դաշտին հրավիրեց կառավարություն եւ այնտեղ ներկայացրեց, որ նման առաջարկ է եղել Մոսկվայից պատերազմի դադարեցման եւ այդ առաջարկին բոլոր, ասենք, ներառյալ դաշնակցությունը, հանրապետականը Շարմազանովներ ներկա, ասում են ոչ, պետք է գնալ մինչև վերջ, պետք է հաղթել եւ այլ եւ այլ։ Այդ ամենը ձայնագրվել է, տեսագրվել է։ Երկու մարդ են հարց տվել, մեկը Արման Բաբաջանյանն է հարց տվել, ասել է պարոն վարչապետ, դուք այդ որ մեզ ասում եք, դուք մեզանից կարծիք եք ուզում, որ մենք կարծիք հայտնենք։ Ասել է ոչ, ես այդ ասում եմ մի գիտություն, կարծիք չեմ ուզում։ Երկրորդ հարցը ես եմ տվել,
Ասեմ, պարոն վարչապետ, այդ առաջարկը, որ Ռուսաստանը ձեզ տվել է, հանձինս իր նախագահի, դուք այդ առաջարկը Մինսկի խմբի եռանախագահողներին, Ֆրանսիայի եւ Միացյալ Նահանգների ներկայացրել եք, որ նման առաջարկ ունեք։ Ասել է, որ ոչ։ Ես էլ շատ կարճ պատասխանել եմ։ Ասել եմ, շատ վատ է, որ ոչ։ Այսինքն իմ այս մոտեցումը կապ չունի Ռոբերտ Քոչյանը թե Նիկոլ Փաշինյան։ Իմ այս մոտեցումը իմ տարիքում երևի էլ չի փոխվում։ Անկախ նրանից ինչքան ուսուցիչ ունենամ, եւ այդ առումով նորից եմ կրկնում, որ ես գտնում եմ, որ Հայաստանի տեղը եվրոպական ընտանիքում է, որ մենք գերադասում ենք ժողովրդավարությունը, որ մենք գերադասում ենք, երբ որ մեր կարծիքի հետ հաշվի են նստում, մենք գերադասում ենք եվրոպական սոցիալական համակարգը, առողջապահությունը, կրթությունը եւ այլ այս ամեն ինչի իր ատրիբուտներում, եւ ես գտնում եմ, որ մեր տեղն այդտեղ է, ու այդ առումով է, որ ուզում եմ Ռոբերտ Քոչյանին հաղթել։ Ուրիշ որևէ առումով չեմ ուզում, չկա նման խնդիր։ Ընդհանրապես դեռ 2014 թվականին ես Վազգեն Սարգսյանի թանգարանում Ազատության ռադիոկայանին Գայանե Սարուխանյանի տված հարցադրություն ասել եմ, ես չգիտեմ Ռոբերտ Քոչյանին ու Սերժ Սարգսյանին համար արժեք ունի, որ ես իրենց ներել եմ, թե չէ, բայց ես իրենց ներել եմ։ Ես քրիստոնյա եմ, ես կարողացել եմ այդ հաղթահարել, ու ես երբեք էլ որևէ մեկին ուղիղ չեմ մեղադրել սպանության մեջ։ Նման բան չի եղել իմ կենսագրության մեջ։ Ես երբեք իրենց մականունով չեմ դիմել, միշտ ասել եմ երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյան, երրորդ նախագահ Սերժ Սարգսյան, վեհապար Հայրապետ։ Ես զայրանում եմ, երբ որ լրագրողները հարց տալուց, ասենք Հայաստանի Հանրապետության վարչապետին դիմում են Նիկոլ Փաշինյանով, եւ այդտեղ էլ քաղաքացիական պայմանագրին ասում եմ, իսկ ինչ է ձեզ թվում, որ եկեղեցականների դուրը պիտի գա, երբ որ դուք վեհապար Հայրապետին կտրիչով եք դիմում, չի կարող ստանդարտները երկակի լինել։ Այս էլ մի տարբերություն մեր ԿՊ-ին կցորդ չլինելու առումով ձեր հարցինի պատասխան։ Շնորհակալ եմ շատ։ Ես չեմ կարծում, որ էլի հարցեր կան, որտեվ Պարոն Սարգսյան, Restart հիմնադրամի անունից ես ուզում եմ շնորհակալություն հայտնել ձեզ, որ ժամանակ գտաք երիտասարդների հետ շփվելու, բանավիճելու, երկխոսելու, ու որպես եզրափակիչ խոսք նաև ես կուզեմ գնահատեք մեր լսարանին, ինչքանով էր հարցերը խորը, ինչքանով էին բովանդակային, ինչքանով էին արդիական, ու եթե ինչ-որ եզրափակիչ խոսք, կոչ ունեք երիտասարդներին, հարթակը ձերն է։ Ասեմ, որ երիտասարդությանը սիրում եմ ու վերաբերվում եմ այնպես, ինչպես վերաբերվում եմ իմ դստրիկ Սովինարիքին։ Իմ դստրիկին հետզև եմ վերաբերվում, ես ուզում եմ, որ դուք պատերազմ չտեսնեք, որ Հայաստանը լինի այնքան հզոր, որ մեր հետ որևէ մեկը չուզենա պատերազմի լեզվով խոսել, որ հասկանա, որ եթե մեր այդ փորձի այդ լեզվով խոսել, ապա մենք կարող ենք, եթե չհաղթել, շատ լուրջ ցավ պատճառել։ Սրան պիտի կարողանանք հասնել։ Հարցերի համար շատ շնորհակալ եմ։ Այն հարցերի, որոնք հետաքրքրում են ձեզ, թե ներքաղաքական կյանքի, թե արտաքին քաղաքական կյանքի, թե Հայաստանի Հանրապետության ապագայի եւ թե քաղաքականության փիլիսոփայության առումով։ Ձեր հարցերը բոլորը այդ բնույթի էին։ Այդ շատ կարևոր է։ Այդ հարցերը իմ տղայիս լեզվով ասած ինձ դզեցին 2 զեյով։ Ինչու՞։ Որովհետև 99% հարցերում դուք ոչ թե ինտրիգ եք ման գալիս, մեր լրատվության թերությունը գիտեք ինչու՞մ է։ Նրանք ինտրիգ են ման գալիս դիտումներ ապահովելու համար։ Դուք ինտրիգ ման չեք գալիս։ Դες հարցեր հետաքրքրում եւ այդ հարցին պատասխան եք ուզում ստանալ համոզիչ պատասխան, որը
ձեզ գոնե մտածելու տեղի կտա։ Ինչքանով բավարարեցի, չգիտեմ, իմ էս 60 անցի փորձը մաքսիմալ ինչ ունեի, փորձեցի փոխանցել, ներառել այն, որ առավոտները վազում եմ մոտավորապես 3 կիլոմետր։